Barak, Hamer, Yutali, Խորուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11 Բարի լույս, Շանթին հավատարիմ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մեծ սիրով եւ ուրախությամբ ողջունում ենք ձեզ այս ուրբաթ օրը։ Այո, բարև ձեզ, սիրելիներս, առաջարկում եմ բոլոր նրանց, ովքեր որ դեռ աշխատանքի դուրս չեն եկել, առաջիկա երկու ժամ անցկացնել մեզ հետ, խոսք եմ տալի, որ այսպես լավ, թեթև եւ հանգիստ կսկսեք ձեր օրը։ Թե ինչ յուրաքանչյուր օր ունի իր յուրահատկությունը, այս ուրբաթ օրն էլ ամսի 16-ը առանձնանում է նրանով, որ մանկական գյուտերի օրն է, Սերգեյ ջան։ Այո, պարզվում է, որ մանուկները նույնպես գյուտեր են անում եւ այդ գյուտերը հետո նաեւ կիրառվում են մեր։ Պատահական չէ, որ դաստիարակները կամ ուսուցիչներն ասում են, մենք երեխաներից ենք սովորում, երեխաների մտքերն են օգտագործում։ Իսկապես պարզվում է, որ ջրային դահուկները, մորթե ականջակալները, մրգային պահպաղակը եւ շատ այլ հետաքրքիր երևույթներ, որոնք կյանքն առավել գունեղ են դարձնում, հենց մանկական գյուտերն են։ Այո, նաեւ մարոքները հորինեն են բանը, պարսատիկա, ռագատկա, հետինգը, մեր գյուտերից ամենալավ գյուտն է։ Տեղ հասնողն է։ Ռագատկեն այո։ Ամեն տարի աշխարի ավելի քան 500 000 երեխաներ ու դեռահասներ ներկայացնում են կյանքն առավել հարմարավետ ու հետաքրքիր դարձնելու նոր արարություններ։ Երեխաների հնարամտությունը խրախուսելու եւ այս տոնը նշվելու համար նշանակվեց հունվարի 17-ի ի պատիվ Բենջամին Ֆրանկլինի, ով իր առաջին գյուտն արել է 12 տարեկանում ստեղծելով լողորթի թևիկները։ Ես շատ հաճախ տեսել եմ, ասենք երեխաները, որ այդպես թևիկներով, այդպես լողում են, այո։ Լավն է։ Պարզվում է, որ Ֆրանկլինի շնորհիվ։ Այո, շնորհիվ։ Շնորհակալություն ենք հայտնում Ֆրանկլինին եւ ասում առաջ։ Այս շաբաթվա վերջում մեզ սպասում է եւս 1 տոն։ Կիրակի հունվարի 19-ին աշխարի 40 երկրներում նշվում է ձյան համաշխարհային օրը, լավ է որ ձմռանն է նշվում։ Այո, լավ, որ լավ է որ մենք էլ ձուն ունենք, ասենք, այս տարի։ Շատ լավ է որ ձմռանն է, այս ձուն։ Սերգեյ Սիրազ նախադասին։ Այս սահմանվել է 2012 թվականին դահուկային սպորտի միջազգային ֆեդերացիայի նախաձեռնությամբ։ Տոնի հիմնադիրների նպատակը հունվարի նախավերջին Կիրակին ձմեռային խաղերի մեկնարկի ազդարարումն է։ Ողջ աշխարհում այդ օրն անցկացվում է ձյան փառատոններ, որին նվիրված բոլոր միջոցառումներին մասնակցելու նախապայմանը դահուկներով կամ չմուշկներով ներկայանալն է։ Ձյունը գալիս է դանդաղ։ Այո, ես էլ եմ միշտ սիրել ձյուն եւ երբեք չեմ սիրել ձմռանը արև է դուրս գալի, որտեղ ձյունը հալվում է միանգամից, այո։ Ավարտեցի։ Այո։ Լավ։ Իսկ Պեկինում այս օրերին բոլորը ստիպված են հրաժարվել տրանսպորտային միջոցներից, քանի որ եղանակը խոչընդոտում է անվտանգ երթևեկությանը։ Ծխամշուշի պատճառով Պեկինում 3 փակվել էին ավտոճանապարհները, չեն երևում փողոցներն ու շենքերը։ Ժպիտով չեմ ասում, ճիշտ։ Այդ քեզ բան, ձեզ ով էր ասում միլիարդից ավելի անցնեիք, տենց էլ չկա էլի, չէ՞։ Դա տեսնում եք եղանակ ինչ էր անում։ Պեկինի շրջակա միջավայրի պահպանության վարչությունն այդ երևույթը բացատրում է քաղաքի ախտոտվածության բարձր մակարդակով։ Այդ խնդիրը Պեկինում միշտ էլ արդիական է եղել։ Այնտեղ արտանետումների ծավալը նվազեցնելու համար իշխանությունները սահմանափակումներ են մտցրել ցերեկային ժամերին ավտոմեքենաների օգտագործման հարցում եւ պատրաստվում են դադարեցնել մոտակայքում գտնվող գործարանների աշխատանքը։ Բրավո, իշխանությունները։ Բրավո, երգի հետ չինական պատը սարքելեն ու բազմանում են խելքից դուս է։ Քեզ բան պատես փիլնի բայց։ Կարևոր ճիշտ որոշումներ են կացրել Սերգեյ ջան։ Իսկ մեզ մոտ եղանակը միշտ հուշում է ով։ Ой, այս դեպքում մեր գեղեցկուհի Զարան գծանոցի թե ինչ եղանակ են դու այս տարի։ Մեծ սիրով միանանք Զարային, բարի առավոտ Զարա։ Բարի լույս սիրելիներս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, իսկ դուք։ Լավ կլինել, ինչպե՞ս է։ Իսկ տրամադրությունը մենք լավ ենք Զարա ջան, ուղղակի ուզում ենք իմանանք փոփոխությունները արդեն մոտ են, սպասվում է ինչ որ նոր։ Այո, մոտ են, ձեզ կուրախացնեմ այսօր ես։ Դե վերջ լսում ենք քեզ։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում այսօր գործող անտիցիկլոնի ուժը զգալիորեն կթուլանա, որը կկարտահայտվի անպամածության ավելացմամբ, սակայն ամենուրեք կդիտվի առանց տեղումների եղանակ։ Առանձին հատվածներում առավոտյան ժամերին կնկատվի կարճատև մառախուղ։ Հանրապետության գրեթե բոլոր ճանապարհներին կդիտվի նաեւ մերկասառույց։ Պայմանավորված անպամածության ավելացմամբ օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կբարձրանա 2-ից 4 աստիճանով։
Արցախում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Ստեփանակերտում գիշերը կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկը կգրանցվի 6 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում առանց տեղումների եղանակ է սպասվում։ Մեղրիում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 5 աստիճան տաք։ Կապանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաք եւ Գորիսում գիշերը կգրանցվի 6 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 4 աստիճան տաքություն։ Վայոցդորի մարզում կդիտվի փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն սպասվում։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 15 ցերեկը սպասվում է 1 աստիճան ցուրտ, Եղեգնաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 12 ցերեկը կլինի 1 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն սպասվում, ճանապարհներին կդիտվի մերկասառույց։ Մարտունիում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 1 աստիճան տաքություն։ Գավառում գիշերը սպասվում է 17 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 1 աստիճան տաք, եւ Սևանում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, ցերեկը նույնպես 1 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 16 աստիճան ցուրտ, ցերեկը կգրանցվի 0։ Աբովյանում գիշերը կլինի 10 աստիճան ցուրտ, ցերեկը կգրանցվի 1 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, առավոտյան ժամերին սպասվում է մառախուղ։ Արարատի մարզում գիշերը կգրանցվի 13-ից 14 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 1-ից 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում գիշերը կգրանցվի 13-ից 14 աստիճան ցուրտ, ցերեկը նույնպես 1-ից 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 1 աստիճան տաքություն։ Ապարանում գիշերը կգրանցվի 17, ցերեկը սպասվում է 2 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում Իջևանում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է 6 աստիճան տաք։ Դիլիջանում գիշերը կգրանցվի 7 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 5 աստիճան տաքություն։ Լոռու մարզում գիշերը սպասվում է անպամած, սակայն առանց տեղումների եղանակ։ Վանաձորում գիշերը կգրանցվի 7 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 3 աստիճան տաքություն։ Տաշիրում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է 7 աստիճան տաք։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գյումրիի եւ Աշոտսկի հատվածում առավոտյան հնարավոր է մառախուղ։ Ճանապարհներին կլինի մերկասառույց։ Գյումրիում գիշերը կգրանցվի 17, ցերեկը կլինի 3 աստիճան ցուրտ։ Աշոտսկում գիշերը կգրանցվի 17, ցերեկը 5 աստիճան ցուրտ։ Իսկ այժմ անդրադառնամ մայրաքաղաքին։ Այսօր սպասվում է փոփոխական անպամացությամբ առանց տեղումների եղանակ։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 65% է, քամին արևմտյան 1-ից 2 մետր վարկյան։ Մթնոլորտային ճնշումը 673 մմ սնդիկի սյուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը կգրանցվի 13, ցերեկը կլինի 1 աստիճան ցուրտ։ Ավանում գիշերը սպասվում է 8, ցերեկը 3 աստիճան տաք։ Ձեզ հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, առողջ եղեք եւ երջանիկ։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Շնորհակալություն հայտնենք Զարային եւ նրանել։ Շատ շատ շնորհակալություն։ Ինե դիմա լուրեր աշխարհից կարթա Անայիտը բանն այն է, որ Բրազիլիայում արգելվել է որևէ խաղալիքի արտադրանք, այսինքն զենք խաղալիքի արտադրանք, թե ինչու անալիտիկ մակարդակ։ Այո, օրենքը խախտողների նշեմ, որ սպառում է 20,000 ռեալի տուգանք, դա այսպես ասած դոլարով 8,700 դոլար է։ Պատճառը տարօրինակ վիճակագրությունն է։ 2011 թվականին Սան Պաուլոյում ձերբակալված անձանց մոտից արգրաված 2383 հրացաների եւ ատրճանակների 1/3-ը խաղալիք է եղել։ Սերգեյ Ջամարտի։ Բանն այն է, որ մեր ժամանակ խաղալիք հրացանները շատ էին տարբերվում իսկականներից, այսինքն երևում էր, որ դա խաղալիք է։ Իսկ հիմա իրենք համ ծանր էսպես ասած իսկական մետաղից սարքած այնպիսի խաղալիքներ են, ոնց որ իսկական լինի։ Մնում է միայն, Սերգեյ ջան, որ իսկապես արդեն այդ զենքի պարունակությունն է լինի իրական ու վերջ, բոլորս մեռացենք։ 2012 թվականին ձերբակալված հանցագործների 41%-ը եւս օգտագործել է խաղալիք զենք։ Ինչպես որ կարծում եմ, սա լուրջ խնդրի է, մարդիկ արդեն լուծել են այդ խնդրի, մեզ մոտ դեռ նոր է սկսվում զենքերի արտադրությունը։ Իսկ այժմ խոսենք վնասակար սովորությունների մասին։ Ուսումնասիրությունների համաձայն 38 միլիոն ամերիկացի բարբերաբար օգտագործում է ալկոհոլ ցավոք սրտի։ Մասնագետները թույլատրում են։ Կարելի է մտածել մենք չենք օգտագործում։ Մենք օգտագործում ենք, բայց դեռ են աստիճան չենք, լավ։
թույլատրելի եւ անվնաս են համարվում օրական 30-ից 50 գրամը, սակայն քչերն են հետևում այս նորմային։ Դա բոլորիս յարքե բանն է, ինչ նորմային մասն է։ Ինչ նորմային մասն է, պոպա։ 30 գրամ, 50 գրամ, 50 գրամ, 100 գրամ եք ու դու գնաց այո։ Այդքան բավական է այդ նախնականի համար։ Ամենախմող քաղաք է ճանաչվել հյուսիսային Դակոտա նահանգի Ֆարգո քաղաքը, որի բնակիչների 28%-ը հարբ է սողնը։ Ռուսաստան չեն եղել, ոչինչ։ Հա, չգիտեին ուղղակի։ Ընդ որում տղամարդիկ այնտեղ օրական խմում են 2 շիշ ալկոհոլային ըմպելիք, իսկ կանայք նվազագույնը 1 բաժակ։ Ես երբեք չեմ խմում։ Դու երբեք չես խմում։ Ոչ։ Ապրես, ապրես, ապրես։ Իդեպ կանանց մասին խոսենք, իմ սիրելի թեման։ Մասնագետները պնդում են, որ կնոջ բնավորությունը կարելի է որոշել նայելով նրա կազմվածքին։ Նրա կազմվածքին, այո, նրա ուղղությամբ։ Իսկ մտահոգ բնավորությունը որոշելու համար չեն նայում կազմվածքին, բայց ամենակարևորն է կազմվածքին, այո, բայց դա կարելի է բնավորությունը, ասում են, որ լայն կոնքեր ունեցող կանայք ֆիզիկապես շատ այսպես ուժեղ կանայք են։ Բայց նաև խոսում են նաև հոգու փխրունությունը։ Հոգու փխրունը։ Դրա համար կարելի ասել, որ մեր հայ կանայք հոգով շատ փխրուն են, բայց նաև մի մոռացեք, որ ֆիզիկապես շատ ուժեղ, թավան միշտ կա դանակ։ Դե ֆիզիկապես ուժեղ պետք է լինեն, որովհետև ամբողջ, այսպես ասած, բեռը եւ հոգսը կենցաղային մեր կանած փխրուն ուսերին եւ լայն կոնքերին։ Շատ լավ է, որ գնահատում ես, բայց այդ վերջը պետք չէ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ կանանց կոնքերի լայնությունը հետս հետ է նվազում, ինչը բացատրում է նրանց ավելի գործունյա եւ իշխող դերի հաստատմամբ։ Մենք նիարում ենք կոնքեր, ուրեմն իշխող ենք դառնում։ Կնոջ ու տղամարդու մասին ընդունված կարծրատիպերի իսկությունը վերջերս փորձել են ստուգել մի խումբ սոցիոլոգներ, են մեր սիրելի սոցիոլոգները։ Մեր սիրելի, այո։ Արդյունքում ստացվել է հետևյալ պատկերը. տղամարդկանց 53%-ը վեճի ժամանակ երբեք որևէ առարկա չի նետում իրեն բարկացնող կնոջ վրա։ Իսկ կանած գիտեվի թե 90%-ը միշտ վեճ ավարտում, նրա որ մի հատ բան վերցնում ու ցալիցա մարդուն խոսում։ 90-ը չէ, 60%-ը դու այդ սոցիոլոգների հետ լավ։ Լավ, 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 կներեք, չեմ ասում, բայց պատկերացրու ինչ աստիճանի եք հասցրել, որ չենք դիմանում առարկային վերջ։ Չէ, տղամարդիկ ուղակի այսպես երբ որ ջղայնանում ասում է, որ մի հատ տվել է, դրանց արդեն բավական է։ Կամ էլ ուղակի ձերքի ուժին են դիմում առարկայի պես։ Ես խոսում տղամարդկանց մասին։ Այո, ճիշտ է։ Կանան 31%-ը երազում է աշխարհի խաղաղության մասին, Սերգեյ ջան։ Իսկ տղամարդկանց 29%-ը բողոքում է որձի կամ պատերազմի գնալու հնարավորության բացակայությունից։ Դա դրանով է պայմանավորված, որ իհարկե որ պատերազմները չեն ավարտվում։ Ամբողջ պատասխանատվությունը սերուն տալու եւ սերուն մեծացնելու դրված է էլի կանած լայն կոնքերին եւ փխրուն ուսերին դրա համար, այլ չեն ուզում պատերազմնի, այո։ Իսկ այն հարցին, թե ինչի մասին են խոսում գնոջ հետ, տղամարդկանց 39%-ը նշել է, որ շատ ավելի մեծ հետաքրքրությամբ կքննարկեն ենթատիեզերական կայանների առավելությունները, իհարկե այս ամենը ընդհանրապես չեմ հասկանում։ Իսկ 20%-ը հայրենական մեքենաշինության խնդիրները։ Այո, ես օրինակ շատ եմ խոսում, սիրում խոսեմ գործիքների մասին, այո, դրելների, չգիտեմ։ Գրեթե ոչինչով չէ։ Գրեթե ոչինչով չէ։ Այո, դե երբ պիտի դուք հասկանաք իրական թեման խոսելու։ Դե իրական թեման դա է, մարդիկ գարաժից չխոսա, բայց ինչպես խոսա, քեզ բան։ Ողջունում եմ բոլոր տղամարդկանց, ովքեր իրենց կանաչ հատկապես գարաժից են խոսում։ Դու գարաժ ունե՞ք։ Բայց եկեք, մենք գարաժ ունենք, մենք այդ խոսակցությունները։ Իսկ այնտեղ կա այնպես գործիքներ, բաներ կա։ Անկասկած ես քեզ կպատմեմ, բայց ավելի լավ է հերոստատիտողի են։ Մենք փոխանցենք մեր մելոդիկա Edge-ն, լսեն եւ այլն լավ երաժշտություն Սոնա Ռուբենյանի կողմից, իսկ մենք խոսենք գործիքներից։ Բայց ես ուզում եի գարաժից խոսեի, գործիքները ասի։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, Alicia Beth Moore of Aravel հայտնի է Pink անունով, ամերիկացի երգչուհի է, երգերի հեղինակ եւ դերասանուհի։ Նա հայտնի դարձավ 2000-ականների սկզբին իր Can't Take Me Home ալբոմից հետո, բայց այսօր կխոսենք նրա ամենահիթային, ամենագեղեցիկ երգերից մեկի մասին՝ Try, այսինքն փորձիր։ Երգը The Truth About Love 6-րդ ալբոմի 2-րդ single-ն է, թողարկված 2012 թվականի սեպտեմբերին։ Երգի հեղինակներն են Buzz Bean եւ Ben West։ Երգը երաժշտական քննադատների կողմից արժանացել է բարձր գնահատականի եւ ալբոմում լավագույնն է։ Try երգն ունեցավ կոմերցիոն մեծ հաջողություններ Իսպանիայում եւ եվրոպական տարբեր երկրներում, գրավելով երաժշտական չարտերի առաջին հորիզոնականները։ Try երգը ռոք բալադ է 80-ականների ոճով եւ ստեղծված հետեւյալ սկզբունքով՝ մեղմ տուն եւ ակտիվ կրկներգ։ Առաջին անգամ Pink-ը Try-ը կատարել է 2012 թվականի X Factor նախագծի ավստրալական տարբերակում։
Yahoo կայքը այդ կատարումը համարել է Pink-ի ամենալավ կատարումը։ Իսկ CNN-ը արձանագրել է, որ Pink-ը այս երգով կարողացավ իր 13-ամյա կարիերայում թարմություն մտցնել։ Երգը սիրային թեմատիկա ունի, այն մշտապես պայքարելու և երբեք չհանձնվելու մասին է։ Երբեմն մտածում եմ, թե ինչ արեց նա, ամեն ինչ վերածեց ստի, որտեղ կա սեր, այնտեղ կա կրակ, մեկն ու մեկը պիտի այրվի, բայց դա չի նշանակում, որ պետք է մահանալ, այլ պետք է բարձրանալ, պայքարել և կրկին փորձել։ Դե ինչ, լսենք Pink-ի հիանալի կատարումը և չվախենանք փորձելուց, չէ՞ որ փորձը միշտ չէ, որ փորձանք է դառնում։ Վայելում էինք Pink-ի հիանալի կատարումը, շնորհակալ ենք Սոնային մեր տրամադրությունը, ոչ հասնելու համար, հատկապես հետաքրքիր էր լսել մուրճերի և այլը, նման գործքային մասին Pink-ի արձանք։ Կշարունակենք, այո, այդպես գործների մասին խոսել, անայդ, չագուչը ո՞նց է հայերեն։ Չագուչ մուրճ։ Ապրես, իսկ բանը, քյալպատինը։ Այդ ո՞րն է։ Ակցան։ Ակցան։ Ահա։ Դրելը։ Դրելը։ Շաղապ։ Շաղապ, այո։ Իսկ բանը Սվերլոն գայլիկոն են ասում, այո։ Ես միայն հարթաշուտը գիտեի։ Պլասակուպս։ Իսկ ընդհանրապես գործիքներին պապիկս ասում էր հաջածներ։ Գիտեք, մենք կարող ենք այսպես անվերջ շարունակել, բայց ակսոս հաջատը շատ լավ բարակվեց։ Բարև ձեզ, սիրելիներս, բարև ձեզ, այո, ես ժպիտով ձեզ բարևեցի։ Անցնենք ընտանեկան արժեքները կարևորող մեր հայտնիներին, ինչպես արդեն շատ ենք խոսել սիրելի Զույգի Անջելինա Ջոլի և Բրեդ Պիտի մասին, ուզում ասել, որ լավ լուր կա նրանք, որոշել են և մեկ անգամ որ սա առաջին դեպքը չի, դա կլինի Հոլիվուդյան Զույգի 7-րդ երեխան, մենք տեսնում ենք նկարները մեր էկրաններին, այժմ նրանք դաստիարակում են 3 սեփական և 3 որդեգիր երեխաների աշխարհի տարբեր երկրներից։ Ես առաջարկում եմ, որ ինձ էլ որդեգրեմ մի օր, որպեսզի բոլոր պրոբլեմներից, ասենք, ես պրծանեմ, այո, Բրեդ Պիտին էլ կոգնեմ ես, ասենք… Որոշակի դերասնական առումով։ Չէ, որոշակի ընտանեկան պարտականություն կվերցնեմ ինձ վրա, ասենք, դե տղնեն մեղկայի քեզ բան։ Աստվածի, մի խոսքով ավելի լավ մենք այս թեման ավելի այլ կողմից նայենք, որ եւս մեկ երեխա երջանիկ կլինի լավ ընտանիքում։ Դրա համար ասում ես էլ գնա էլի, ափսոս է։ Դե քո խոսքը դու արդեն երջանիկ ես եթերից վարում, Սերգեյ։ Քո հետ, այո, այո, այո։ Իսկ ԱՄՆ-ի առաջին տիկին Միշել Օբաման People Amsak-ի հետ զրույցում խոստովանել է, որ մոտեցող 50 ամյակից հետո կդիմի պլաստիկ վիրաբույժների օգնությանը։ Եվ կդառնա տղամարդ։ Չէ, դա պարապես ասենք, որ պլաստիկ վիրաբույժների մասն են խոսում, ասենք մտածում, ասենք ինչի պիտի փոխի իր վրա, էլի, այդքան բան։ Ինչի՞ մարդը մի քիչ էս կոմից կձգի, մի քիչ էս կոմից կձգի, մի քիչ սենց կանի սիրուն մարդ։ Մի քիչ կոմից կձգի, բան տենց ու տենց։ Մեկ ամ էս չի լսում, ինչ ասես կարանք ասենք։ Միշել Օբաման նաև պատմել է, որ կաննավոր կերպով բուժ զննում է անցնում, առանձնապես չի հետևում իր սննդակարգին, սակայն աշխատում է մեծ քանակությամբ թարմ միրգ ու բանջարեղեն ուտել, ինչպես նաև սպորտով զբաղվել, ինձ թվում է դա հենց հետևել է սննդակարգին։ Իսկ քո չսիրած Լեդի Գագան և նրա ընկեր Թեյլոր Քինին ծրագրում են երեխա ունենալ, 32-ամյա Քինին հայտարարել է, որ շատ է երեխաներ ուզում Գագայից, հետաքրքիր բան է, չէ՞, այսպես։ Ես ա կբերեն և կտան Անջելինա Ջոլի և Բրեդ Պիտին։ Ես մտած եմ, սա իրար հետ են ապրում, հա, ես գիտեմ, հետո, հետո։ Լավ, իսկ կենթանիներին ո՞նց ես վերաբերվում, Գագայից հետո… Կենթաններին, վայ, բոլոր կենթաններից ամենալավ վերաբերվում ինձ, որովհետև… Այո, որովհետև, այո, դե գիտեք… Մենք խոսենք ընտանի կենթանիների մասին, պարզվում է, որ շունն առաջին կենթանին է ու մարդը վարժեցրել է ու ընտելացրել, հետագայում արդեն ընտանի կենթանիների ցանկն ընդլայվել է կատուներ, թռչուններ, դաշտամկներ, կրիաներ. Իսկ ժամանակակից ընտանի կենթանիների ցանկն ավելի քան տարօրինակ է, օրինակ, հիմա ինչ ես երբեք չեմ հասկացել հայերի, այսպես ասած, վատ վերաբերմունքը շների նկատմամբ, որովհետև ասում են շան հոտ, շան կյանք, տունը լնես, փոք տամ, փոքր լնես, շունչ լնես, գել չլնես, կամ եսին ինչ, հա, հետո էլ շնանալ եւ այլ եւ այլ։ Լավ, արի ավարտենք այդ թեման եւ խոսենք այն կենթանիների մասին, ովքեր մի փոքր տարօրինակ է, որ ընտանի կենթանիներին համարվում։ Օրինակ ես։ Իգուանան օրինակ, Սերգեյ։ Այս կենթանին վերջին տարիներին ձերք են բերում էկզոտիկայի սիրահարները, այն կոկորդիլոսից փոքրինչ ավելի անվտանգ է ու էժան, եւ կարելի է գնել աշխարհի բոլոր խոշոր քաղաքներ։ Երևի նաեւ համով է, որովհետեւ մյուս նոր տարուն կտեսնեք ձեր սեղաններին այս փոքր եւ գեղեցիկ կոկորդիլոսը նման կենթանում։ Իգուանա, սկսած 1984 թվականից Չինաստանում կարելի է պանդա վարձակալել։ Անհետացող այս տեսակն այնտեղ թույլատրվում է 10 տարով ընտանի կենթանին դարձնել և տարեկան 10 միլիոն վճարի դիմաց։ Համ վերանում է այդ կենթանին, համ էլ
փողեն աշխատի։ Կա նաև մարդիկ, ովքեր նախապատվություն են տալիս ապակու ցայն կողմ ապրող կենդանիների հարևանությանը, այդ դեպքում այո, ձկներին, այդ ռեպտիլաներին եւ այլն եւ այլն։ Այո, այդ դեպքում կարելի է ձեռք բերել ոչ պակաս մոտայիկ ջրային օձեր նաեւ։ Դա ինձ համար համենայն դեպքում բոլոր ջրում ապրող բոլոր կենդանները դրանք ինձ համար սնունդ են։ Ես ասենք միշտ ասենք չեմ կարող ասել հասկանալ։ Այսինքն ակվարիում տանը չունես, ձուկ չես բալի։ Չէ, բայց կուտ եմ միանգամից։ Իսկ ես ունեմ ակվարիում ու չեմ ուտիս։ Դրա համար ինձ որ ձեր տուն գալիս եմ միանգամից ուզում եմ ձեր չես մնա աշխարհի ամենամեծ ակվարիումների մասին։ Բացարձակ, բացարձակ։ Մենք ունենք տեսանի դրամա։ Այո, հիմա կիմանամ, տեսանի լավ է, անա։ Ամեն ինչ քո գործիքների մեջ չի միայն, Սերգեյ, տեսեք տեսանի աշխարհի ամենամեծ ակվարիումներ։ Ծովային խորխորատները միշտ էլ գրավել են մարդուն, գուցե դա է պատճառը, որ մարդը ստեղծել է արհեստական ծովային տիրույթներ, ակվարիումներ, աշխարհի լավագույն ակվարիումների մասին հաջորդիվ։ 24 միլիոն լիտր ջուր, ավելի քան 120 000 ձուկ ու ջրային կենդանիներ։ ԱՄՆ-ի Ջորջիա նահանգի համանուն ակվարիումը մինչև 2012 թվականը համարվում էր ամենամեծն աշխարհում։ Ջորջիայի ստեղծման համար տարածքը տրամադրել է Coca-Cola ընկերությունը, իսկ գաղափարն ու նյութական միջոցները պատկանում են հարուստ գործարար Բերնարդ Մարկուսին։ Այս ակվարիումային համալիրի ստեղծման վրա ծախսվել է մոտ $300 միլիոն։ Այստեղ կան 5 տարբեր պատկերասրահ ակվարիումներ, որտեղ ըստ իրենց բնույթի ու կենսակերպի տեսակավորված են ջրային ամենատարբեր կենդանիները։ Այստեղ տասնյակ համակարգիչներով վերահսկվում են կենդանիները ջրի ջերմաստիճանն ու մաքրազտումը։ Ավելի քան 120 000 ջրային բնակիչների համար նախատեսված ծնունդը կշռում է մոտ 12 տոննա և պահվում է սառնարաններում։ Այս համալիրում նույնիսկ գործում է հատուկ անասնաբուժական հիվանդանոց, որտեղ կենդանիներին բուժում են 26 հատուկ առողջարար ակվարիումներում։ 10 հարկանի կառույցի բարձրություն ունեցող հսկայական այս գավաթը Բերլինի գլխավոր Aquadom ակվարիումն է։ Ավելի քան 1 միլիոն լիտր ջուր եւ շուրջ 2000 ձկնատեսակներ։ Թեև իր չափերով այն զգալիորեն զիջում է աշխարհի խոշորագույն ակվարիումներին, բայց համարվում է ամենայուրօրինակը։ Այն գտնվում է Redisson Blue 5 աստղանի հյուրանոցի սրահի կենտրոնում։ 470 եվրո 1 գիշերվա դիմաց եւ հյուրանոցային համալիրի պատուհանից կարող եք հիանալ այս գեղեցիկ ակվարիումով։ Aquadom-ի յուրահատկություններից է նաեւ երկհարկանի վերելակը, որն այցելուներին հնարավորություն է տալիս հայտնվել ակվարիումի կենտրոնում եւ ներսից վայելել նրա գեղեցկությունը։ Իսկ յուրահատուկ այս ակվարիումի կառուցման համար ծախսվել է մոտ $13 միլիոն։ Արաբական Էմիրությունների ամենադիտարժան վայրերից մեկը Դուբայ Մոլ Արևտրի համալիրում գտնվող հսկայական ակվարիումն է։ 33000 տարատեսակ ձկներ են ապրում ակվարիումի 10 միլիոն լիտր ջրերում։ Ակվարիումի կենտրոնական հատվածում կառուցված է թափանցիկ թունել, որի շնորհիվ այցելուները հնարավորություն ունեն հետևելու եւ հիանալու ստորջրյա կյանքով։ Ի դեպ, ցանկացողները կարճ դասընթացից հետո կարող են շնաձկների ու գայլաձկների հետ համատեղ դողալ եւ որքան էլ զարմանալի է, ցանկացողները քիչ չեն։ Իսկ հավաստագրված սուզորդները ծովային շատիչների կողքին կարող են հայտնվել երբ ցանկանան, իհարկե 200 ԱՄՆ դոլար վճարի դիմաց միայն։ Ակվարիումի ներքնահարկում կան նաև ծովային կենդանիների գազանանոց, իսկ մոտակայքում գտնվում է ծովային ուտեստների բարձրակարգ ռեստորան։ Ահա եւ աշխարհի ամենամեծ Սինգապուրի Սի, այսինքն ծով ակվարիումը։ Սենտոսա կղզում գտնվող այս ահռելի ակվարիումը միայն պատկերացրեք, պարունակում է 54 միլիոն լիտր ջուր։ Այն հսկայական բնակատեղի է 800 տարբեր տեսակի ավելի քան 100 000 ծովային կենդանիների համար։ Այն այլ կերպ անվանում են բաց օվկիանոս, որն ամբողջությամբ դիտելու ու վայելելու համար մի ամբողջ օր է հարկավոր։ Հսկայական դիտման պատուհանն ունի 8 մետր բարձրություն եւ 36 մետր երկարություն։ Մուտքը ակվարիում արժե $25։ Ահա այսպիսի մեգա ակվարիումներ։ Ահա եւ հաճույք ես համար եւ բոլոր նրանց համար, ովքեր չեն տեսա, շատ գեղեցիկ է։ Շատ դուրս եկա, որ այդ ձկներից հետո միանգամից հետո գնում եք ձկների ռեստորան, այո։ Ամեն ինչի մեջ այդքան վատը մի տեսա։ Այո, վատը չէ, շատ լավ բանը տեսա, ինչի՞ չէ։ Դե, չգիտեմ, ամեն ինչը ոնց որ թե ուտելի հետ է սկսում։ Այո, Անայի ջան, ես ավելի անկեղծ եմ, քան թե մյուսները։ Ես ամեն ինչ ուտելու մեջ եմ լսում, բամբակ։ Շատ համեստ ես ամենակարևորը, Սերգեյ ջան, ես դա զգացել եմ առաջինիս կողմանից։ Այո, ես շատ համեստ եմ։ Դե ինչ, մենք հիմա հոգևոր սնց ենք խոսելու, որն էլ իրենց ներկայացնում է գիրքը, ուսամ էստեղ էլ ինչ-որ մի բան կգտնես։ Գրքի գողերի մասին ես խոսելու։
Չէ։ Ոչ, օքեյ։ Ընդհանրապես խոսելու եմ գրքերի։ Սարայևոյում բացվել է Բոսնիայում պատերազմի ժամանակ ոչնչացումից փրկված հնագույն գրքերի ցուցադրություն։ Դրանցից հնագույնը գրված արաբերենն է, թվագրվում է 1105-ին։ Հավաքածուն ցուցադրվում է գրադարանի նոր շենքում։ Ավելացնելու ոչ։ Ոչ, բացուցեք, բացուցեք։ Վերջերս կատարված հետազոտության արդյունքում կազմվել է վերջին 50 տարվա ընթացքում աշխարհի ամենաշատ կարդացվող գրքերի տասնյակը։ Առաջին տեղում Աստվածաշունչն է, մոտավոր հաշվարկներով աշխարհում կա Սուրբ գրքի մոտ 4 միլիարդ օրինակ, որոնց թիվը համալրվում է պարբերաբար տպվող նոր օրինակներով։ Նորմալ պայք է, Սերգեյ։ Երկրորդ տեղում Մաո Ցզեդունի մեջբերումներն են 820 միլիոն օրինակ, հիմա ես ծիծաղը։ Եվ երրորդ հորիզոնականում Բրեժնևի բանը Մալայա Զեմլա գիրքը, ստերեոտիպ։ Ոնց վիճնեսով։ Երրորդ հորիզոնականում Հարի Փոթերն է, որի 400 միլիոն օրինակ սպառվել է աշխարհի տարբեր երկրներում։ Կարդացել ես Հարի Փոթերը։ Այո, իհարկե, այն։ Դայվ գիտեմ, որ դու ես կարդացել Հարի Փոթերը, այո։ Ամենաշատ կարդացվող գրքերի տասնյակում տեղ են գտել նաև Մատանիների Տիրակալը 103 միլիոն օրինակ, ինչպես նաև Պաուլո Կոելիոյի Ալքիմիկոսը, որը սկսած 1987 թվականից վաճառվել է ավելի քան 65 միլիոն օրինակով եւ թարգմանվել է ավելի քան 67 լեզուներով։ Նույնպես կարդացել եմ եւ նույնպես շատ լավն է ասել։ Ապրես, Անայտ ջան, ապրես, ապրես, դու ապրեն բոլոր ռակնա։ Դու ի՞նչ ես համար ընթերցանությունը եւ քո վերջին կարդացած գիրքը կարելի է իմանալ։ Իմս Աստվածաշունչը։ Իսկապես։ Այո, իհարկե, այո։ Ինչ որ կասկածում ես։ Ինչու ես կասկածում։ Երևի դրա համար այդպես արձագանքեցիր։ Ընթերցանությունը մտքի համար նույնն է, ինչ մարմնի համար ֆիզիկական վարժությունները։ Այնպես որ առաջարկում ենք բարձել, թե որքանով ենք մենք պահպանել նմանատիպ վարժություններ կատարելու սովորությունն ու պահանջը։ Տեսանյութ այս պայմանը։ Շատ լավ, շատ լավ, դիտեք տեսանյութ։ Հին ժամանակներում գրադարաններում գրքերը շղթաներով էին ամրացվում դարակներին, որպեսզի ընթերցողները դրանք իրենց հետ դուրս չտանեին։ Այսօր գրքերը մեզ ավելի մատչելի եւ հասանելի են, սակայն մենք կարծես թե դա չեն գնահատում։ Համենայն դեպս մեծահասակները համոզված են, որ մենք երիտասարդներս գրքերով չենք հետաքրքրվում։ Մեծահասակները գետ համբյուտրից է օգտվում, գրքից երբեք չեն օգտվում։ Գիրքը գիտելիք է։ Կարծում եմ, որ քիչ են հետաքրքրվում։ Շատ քիչ, ոչ թե քիչ։ Քիչ են երևի կարդում այդ համբյուտերներով, բանով, ամբողջովին դրանցով են զբաղված։ Սակայն այս կարծիքի հետ համաձայն չեն երիտասարդները։ Մեկ հոգուն տեսնելով կարծիք են կազմում բոլորի մասին, բայց չարժի, կան երիտասարդներ, որոնց հետաքրքրում է։ Հաճախակ եմ ընթերցում։ Այնպես չէ, արձակուրդների ժամանակ։ Եթե շատ ժամանակ ունենք, շատ են կարծում։ Ազատ ժամանակ գիրք կարծում եմ, իհարկե։ Գրականությանը ցանոթ լինելը եւ կարդացած գրքերի թիվը խոսում է մարդու զարգացածության եւ ինտելեկտի մասին։ Ոչինչի մասին չի մտածում միայն նա, ով ոչինչ չի կարդում։ Սա Դենի Դիդրոյի միտքն է։ Իսկ լավ մտածել եւ երևակայել մենք կարող ենք, երբ ցանոթ են գրականության որոշակի ցանկի։ Կարծած մարդու համար շատ ավելի հեշտ է ապրելը, որովհետեւ տեսեք, բաներ կան, որոնց վրա չկարծած մարդը շատ ավելի ճիկ կթափի, օրինակ մի 10 օր քչարչարի, ասենք, որպեսի ճանաչի այն աղջկան, ում հետ ուզում է ամուսնանալ, կամ այն տղեն, ում հետ ուզում է ամուսնանալ, իսկ գիրք կարդացած, իսկապես կարդացած մարդը վարկյաների ընթացքում կհասկանա, ով է իր դեմ տանը։ Աշխարհում ամենից շատ մարդիկ կարդում են Հնդկաստանում, շաբաթական 10.7 ժամ։ Կարդացող երկրների լավագույն տասնյակում մենք ցավոք չկանք, անգամ ԱՊՀ երկրների մեջ մենք առաջատարը չենք։ Բելարուսում մարդիկ մեզանից շատ են ընթերցում։ Սովորաբար նման վիճակագրությունները, որ կազմվում են, ելնում են հիմնականում նրանից, թե որքան գիրք է վաճառվում տվյալ երկրում։ Ընթերցանության մակարդակը ես չեմ խափի ինձ ու բոլորին ասեմ, որ շատ բարձր է, բայց այնուամենայնիվ այդ տեղաշարժը կարելի է մեր երկրում ընթերցանության մակարդակը գնահատել բավարարին մոտ։ Առաջին գրքերը, որոնք նման են ժամանակակիցներին, հայտնվել են մեր թվարկությունից առաջ առաջին դարում։ Ժամանակի հետ փոխվել է ոչ միայն գրքերի տեսքը, վերաբերմունքը գրքի նկատմամբ, այլ նաև գիրք կարդալու ձևերն ու միջոցները։ Էլեկտրոնային թե տպագիր, ընթերցանության որ տեսակին են ավելի շատ տալիս նախապատվությունը։ Միանշանակ տպագիր։ Ավելի հաճախ տպագիր, որովհետև էլեկտրոնայինով օգնում են աչքերը։ Գրքի թերթելու այդ ամենը ավելի հաճելի։ Գիրքը շոշափելիս գիրքը ավելի լավ ես հասկանում։ Գրքի հոտը եթե չի գալիս, արդեն ցոր գիրք չկարտաս։ Բոլոր ժամանակների ամենահայտնի հեղինակը Ագաթա Քրիստին է։ Ամբողջ աշխարհում վաճառվել է նրա գրքերի շուրջ 2 միլիարդ օրինակ, իսկ ահա ամենապահանջված գիրքն Աստվածաշունչն է։ Ամբողջ աշխարհում վաճառվող գրքերի կեսից ավելին գնում են 45 տարեկանից բարձր մարդիկ, որոնց 69%-ը կանայք են։
քրեական հանդեպսերը շատ վերջին շրջանում կարելի ասել, որ շատ մեծացել է։ Գրախանութ մտնում են տարբեր տարիքի մարդիկ, շատ են կարդում Ջեյմս Ջոյս, Պաուլո Կոելյո, Գարսիա Մարկես եւ իհարկե հայ քրեականությունից հիմնականում ժամանակակից գրողների քրեականությունը եւս պահանջված է։ Մենք հայերս ասում ենք, գրքի գողը գող չէ, իսկ ինչ է գրքա կլեպտոման, պարզվում է այսպես են անվանում գիրք գողացողներին, որոնք իրականում հենց գող են։ Նաև ասում են, գիրքը մարդու լավագույն ընկերն է, իսկ ընկերներին պետք է մեծ ուշադրություն դարձնել եւ հաճախակի հետաքրքրվել նրանցով։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ենթադրում եմ, որ նա ով որ ասել է, որ գրքի գողը գող չէ, հենց ինքը գրքի գող է եղել, դրա համար ինքը իրեն արդարացրել։ Ինքն արդարացրել է, բայց ավելի լավ է գողանան գրքեր, քան թե խաղալիկ ձենքերով մտնեն խանութներ, Սերգեյ ջան։ Այո, եւ ավելի գողանան գրքեր։ Այո։ Այս պահին պատկերացնում ես հանկարծ ձենքերով մտնեն գրքի խանութ եւ ամբողջ գրքի խանութ թալան։ Դու ոչ միայն գրքերս կարդում, այլ նաեւ մտքերը, Սերգեյ ջան։ Իսկ մենք այս պահին դիտենք գովաստ։ Դե ինչ, այս պահին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակական են։ Բժշկական խորհրդատվություն, ողնաշարի վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն միանգամայն անվճար։ Այստեղ կարող եք կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում գեր ժամանակակից սարքավորումներով, ինչպես նաեւ 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա։ Դելտա Կլինիկ հեռախոս 500-560 զանգահարեք, հետազոտվեք եւ առողջապրեք։ Այո, այո, համաձայնեմ անայքի։ Հեռուստատողի տրամադրությունը բացանա, վայելեն երաժշտություն, որից հետո հյուր եւ խոսելու ենք գրքերից։ Իրականում այդ երաժշտությունը դրա համար ենք տալի, որպեսզի հյուր նստի, ոչ որ դե տրամադրությունը բարձրանա։ Իսկապես դառնանք մի երեխայի համար արև, նվիրենք կյանք մեր երեխաներին, տեսալովակը նկարահանված է հիվանդ երեխաների քաղցկեղով հիվանդ երեխաների համար, օգնենք նրանց հաշվի համարները կայն էկրաններին։ Իսկ մենք շարունակենք, ասում են, որ շատ կարդացող մարդիկ չեն նմանակում ուրիշներին եւ նրանք, ովքեր գրքեր են կարդում, միշտ կղեկավարեն նրանց, ովքեր հեռուստացույց են դիտում։ Թե որքանով են այս թեվավոր խոսքերն արդիական նոր սերնդի համար եւ ինչ դեր ունեն այսօր գրքերը մեր կյանքում, ունենք արդյոք լավ գրողներ, որն է ժամանակակից գրողի առաքելություն այս կյանքում, այս հարցերը կփորձենք բարձել գրականագետ Հովիկ Չախչյանի հետ։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Շատ հաճախ լսում ենք, որ ահա հիմիկվա գրողները վատ են, այ մենք չունենք չարենցներ, չունենք այն, չունենք այս, չարենցի ժամանակ էլ ասում են, հա, չարենցի ինչ գրողավոր խուլիգանի մեկնա, մենք չունենք եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա։ Լավ, այդ տափակ խոսակցությունը վերջապես հասարակությունը եթե ասենք հասկանալու, որ դա խոսելու բան չի եւ ամեն ժամանակ ունի իր գրողը։ Դուք ինձ ճիշտ նկատեցիք, որ այդ խոսակցությունները բոլոր ժամանակների համար են, նույնիսկ այն դեպքերում, երբ իսկապես հրապարակի վրա մեծ դասական հեղինակներ են աղել, բայց անկեղծ ասած ես դրա մեջ ված բան չեմ տեսնում, ինչքան մեծ լինի պահանջարկը լավ գրողների, ինչքան դժգոհ լինի հասարակությունը, այնքան հեղինակներն ավելի կստափվեն ու կաշխատեն ավելի մեծ արժեքներ ներկայացնել, քան այն ինչ անում են մինչև այսօր։ Գիտեք, ես նկատել եմ, որ բոլոր հեղինակները, ովքեր որ տպագրվում են այսօր, լավ շատ լավ ընթերնելի լինեն, թե ոչ այնքան պահանջված, միևնույն է 500 օրինակից ավել չի տպվում, որովհետև դրանց ավել չի ծախում, ուղղակի դա մեր այսպես ասած արտագաղթի պատճառն է, թե մենք ուղղակի կարծածող ազգ չենք։ Տպականակի մեզ կամ փոքր լինելը իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներն ունի։ Ես գիտեք, ձեզ ընդամենը մի օրինակ ասեմ, Հովհաննես Թումանյանը իր կենդանության օրը 300 օրինակով էր տպագրվում, բայց դա որևէ կերպ չէր հանդրադառնում նրան վրա, որ ինքս ինքը լիներ Հովհաննես Թումանյան։ Իսկ այսօր ժամանակակից տեխնոլոգիաների առկայության պայմաններում բնական է, որ գրքի տպականակները պիտի որ նվազեն, որովհետև մարդիկ գրականության մեջ չփվելու այլ միջոցներ եւս ունեն։ Մյուս կողմից էլ չեմ կարծում, թե գրողի լավ կամ վատ լինելը պիտի չափվի գրքի տպականակի մեծ կամ փոքր լինելով։ Տեսեք, 50-60-ական թվականներին մենք հեղինակներ ունեինք, որոնք տպվում էին տասնյակ հազարավոր օրինակներով, բայց այսօր ոչ մեկ նրանց չի հիշում։ Այսինքն, որևէ կերպ ես նաեւ հիշում եմ այն ժամանակ, երբ որ դուք եք գիշեր, երբ որ գիրք էիր առնում,
որ դու ուզում էիր առնել, քեզ անպայման մի հատ Մարիետա Շահինյան էին տալի, ասենք 3 կոպեկով, որ պիտի անպայման առնեի։ Այդպես էր լինում, որ շապատներով հերթ էր կանգնում գրքի, պատահում էր, որ նաև ամիսներ առաջ պիտի բաժնագրվեիր որևէ մատենաշարի, կային լավ բարի ժամանակներ։ Իհարկե, դա ոչ միայն նրանց էր, որ կարդացող էին, հիմա կարդացող չեն, այլ ուղղակի տեխնիկան է առաջ եկել, համակարգիչ է, համացանցը, որի միջոցով մարդիկ նույնպես կարողանան կարդալ։ Ասել, որ այսօրվա սերունդը ընթերցող չի, շատ վիճարկելի է, թեկուզ այն պարզ պատճառով, որ վերջին 20-25 տարում որևէ ուսումնասիրություն չի կատարվել այդ ուղղությամբ ճշտելու, արդյոք ընթերցողները նվազել են թե ավելացել։ Շատ հաճախ մերոնք նախանձով ասում են, ահա տեսեք Ռուսաստանում ինչքան լավ է վաճառվում գրքերը, ինչքան արտընթերցող ազգեն իրենք բոլորը մետրոյում կարդում, իսկ Հայաստանում ոչ, բայց երբ որ նայում ես հասարակություն, ավելի դեգրադացված եւ ասենք հարբեցող հասարակություն չկա, քան ռուսական ռուս հասարակություն այսօր, այ բացարձակ չի ուզի, որ նմանվենք, ասենք, իրենց։ Ուրեմն փաստորեն գիր կարդալ այնքան էլ, ասենք, չի նպաստում, հա, ազգի զարգացմանը, մարդկանց որակի վրա եւ այլ, հա։ Ճիշտ ասած, ես միշտ հակառակ կարծիքին եմ եղել։ Այո, բայց փաստը նայում ես, փաստ, ուրեմն ամենակարդացող ազգն է, հետո։ Կնշանակի շատ կարևոր է, թե ինչ ես կարդում։ Դրանով է պայմանավորված։ Մյուս կողմից գիտեք ինչ, եթե մենք երբ խոսում ենք գիր կարդալու մասին, կարծես թե անընդհատ նկատի ունենք գեղարվեստական գրականությունը, ոչ տեխնիկական մասնագիտական գրականությունը, այն ինչ այսօր գոնե Հայաստանում, ես գիտեմ, որ շատ շատերը մասնագիտական գրականություն իսկապես ակտիվ կարդում են, այնպես որ այդ մասին ասել, որ նրանք ընթերցողներ չեն, մի քիչ կասկածելի է։ Գրախանութներում գուցե գրքերը քիչ են վաճառում, բայց կան գրադարաններ, որտեղից մարդիկ օգտվում են ճիշտ այնքան, որքան նախկինում, այսինքն ընթերցողների քանակը չեմ կարծում, որ նվազել է, այլ խնդիրը գիրք կարդալու համար պիտի մի քիչ ներքին հոգեկան հանգստություն ունենաս, այսօր մարդիկ այնքան հոգսերի ու խնդիրների մեջ են թաղված, որ հազիվ թե այդքան մեծ ժամանակ գտնեն։ Դուք տեսագրական այսպես վեպեր եք գրում եւ բարձր բոլորից լավ գիտեք, թե ինչպիսի գրողներ ենք մենք ունեցել, հա։ Եվ անդրադարձել եք նրանց նաև մութ էջերին։ Այո, մութ էջերին եւ այլ։ Փաստը մնաց փաստ, երբ որ քանդվեց խորհրդային միությունը, բոլոր, ու բոլոր չէ, բայց շատ ու շատ ազգեր հանեցին իրենց գրապահոցներից այն արգելված գրականությունը, որը որ չէր տպագրվում եւ այլն։ Մենք հանեցինք միայն Պարու Հայրիկյանի հայրենասիրական երգերը եւ Գուրգեն Մահարու ծաղկած փշալարերը։ Մի գուցե եւ ասենք այս վերջերս Չարենցի որոշ, ասենք, անտիպ հերոսատեսով չասեմ, թե ինչ էջեր։ Այսինքն մենք որպես այդպես դիսիդենտական գրականություն չունենք։ Այսօր մենք ունենք այնպիսի գրականություն, որ չի ուզի, որ ասենք այսօրվա իշխանությունը չուզենար, որ տպվեր այդ գրականությունը եւ այլն եւ այլն, հետապնդվեր։ Միգուցե ասած գոնե ինձ հայտնի չի այնպիսի մի գիր կամ ստեղծագործություն, որը հեղինակը ցանկացել է տպագրել, բայց նրան արգելել են կամ ինչ-որ հետապնդումներ են ելել։ Ես գիտեմ այդպիսի գիրքը, թե չեմ ասում Վահան Իշխանյանի ինչ-որ տպագրվել է։ Տպագրվեց։ Այո, բանակի մասին է ստեղծագործությունը։ Հա, ես ճիշտ այնպես չեմ գալ ձեռս չկարծացի։ Բան տղայի մասին, Հովհանես Իշխանյանի։ Տղայի մասին, այո։ Գիրքը տպագրվեց, ճիշտ է, այնտեղ աղմուկ եղավ, փորձեցին արգելել, հետո նորից։ Հետո հասկացա, որ արդեն 37-ի վերջի։ Գիտեք, որ մշակույթի պարագայում չի կարելի բառակապակցությունը միշտ վատ հետևանքներ է ունենում, դա թող ընթերցողը որոշի, նա ցանկանում է այդ կարգի գրականություն կարդալ, թե չի ցանկանում։ Մյուս կողմից էլ ես կողմնակից եմ, որպեսզի հեղինակն ինքը ներքին գրաքննություն ունենա, այսինքն եթե օրենքներով մենք ազատ ենք, չկա, մենք ներքին ասենք հեղինակը պիտի հասկանա ինչ է կարելի գրել, ինչ չի կարելի գրել, հասկանա, որ գեղարվեստ կոչվածը դա նախ եւ առաջ գեղեցիկ արվեստ է եւ այնտեղ գրեհկաբանություններ, հայոյաբանություններ, փողոցային լեքսիկոնը միշտ չի, որ ճիշտ ենք անում հասարակության կողմից։ Նույն Չարենցի էրոտիկ բանաստեղծությունները, որ ժամանակին չէին տպվել, հետաքրքիր է դա, նրա ցանկություններ, որ չտպվեին, ժամանակի արգելքներ։ Նրա ցանկություններ։ Իսկ եթե չի ուզեցել, արդյոք ճիշտ էր այսօր վերհանել եւ տպել։ Գիտեք, գալիս է մի պա, երբ գրողը հեղինակը այլևս ինքն իրեն չի պատկանում, այլևս հեղինակ չի, հա, հասարակությանն է, ընթերցողին է եւ նա է որոշում, թե
ինչ է պետք անել եւ ինչ պետք չի անել։ Չարենցի պարագայում չեմ կարծում, թե դա որևէ կերպ կարող է ստվերել նրա հանճարին։ Համաշխարհային գրականության մեջ հարավոր նման դեպքեր են հայտնի եւ դա այդպես հիվանդագին ընդունել ինչ է, դա հիմա էրոտիկ բանաստեղծություններ են գրել է։ Լավ։ Իսկ դες ունենք հիմա հանճարներ, որոնք հետագայում կդառնան հանճար, այսինքն մեզ համար դեռ տեսանելի չէ, բայց ամեն ժամանակ բերում է հեղինակներ, որը դիմանում է ժամանակի քննությանը, այսինքն նրա գործերը դիմանում է ժամանակի քննությանը ու մտնում են այն ոսկե ֆոնդի մեջ, որը ոչ ոք ժամանակի չի կարող ասել, որ մուժիկը եւ կոշիկը, ասենք, չարեցի, ասենք դա։ Շատ շատ հեղինակներ կան, որոնք իրենց կենթանության օրոք եւ նույնիսկ շատ ավելի հետո գնահատված չեն, օրինակ մեզ շատ հայտնի գրքերից ամերիկյան գրականության մեջ, ասենք Moby Dick Web-ը հայտնի է դարձել գրողի մահից 45 տարի հետո միայն։ 45 տարի այդ գիրքը մոռացության մեջ է գտնվել եւ մի գրականագետ պատահաբար մի օր գրադարանում գտնում է դրա հին օրինակներից մեկը, ընթերցում է ու գրախոսականով հանդես է գալիս, այսօր այդ ստեղծագործությունը համարվում է ամերիկյան գրականության ողնաշարը։ Այնպես որ ամեն ինչ հնարավոր է։ Էդգար Պոյի նման մեծ հեղինակ իր կենթանության օրոք նստապագրված գիրք չտեսավ, բայց այսօր շատ հայտնի հեղինակներից մեկն է, գրականության պատմությունը անակնկալներով լի պատմությունն է, գրքերն էլ իրենց ճակատագրերն ունեն։ Ըստիս մենք այսօր ունենք հեղինակներ, որոնք որ իսկապես ավելի հետաքրքիր հեղինակներ են, քան նրանք, ովքեր որ կային խորհրդային միության օրոք, այսինքն այն գործող հեղինակների մասին է խոսքը, հա, այսօրվա եւ ասենք անցյալ, ասենք։ Ես ճիշտ ասած միշտ խոսապում եմ նման համատություն կատարել, որտեղ ամեն ստեղծագործող իր ժամանակի մեջ է գնահատելի։ Պարզապես ես կուզեի, որ մեր հեղինակները այդ նշաձողը չիջեցնեին, որը մինչև հիմա մեր գրականությունը կարողացել է հասնել։ Տեսեք, մենք ասում ենք Ճարենց, Թումանյան, Տերյան, Սևակ եւ այլն եւ այլն, ես կուզեի այսօր տեսնել բանաստեղծներ, բանաստեղծություններ, գրքեր, որոնք դրա ժառանգորդն են, շարնակողն են այդ ամեն ինչի, նույնը նաեւ արձակում։ Այո, կան, գիտեք ցավալին որն է, կան գործեր, բայց առայժմ ես չեմ տեսնում գրողների։ Այսինքն կարելի է ստեղծել մեկ երկու լավ ստեղծագործություն կամ շատ լավ ստեղծագործություն, բայց ամբողջական ժառանգություն, գրական ժառանգություն, ասենք, ժառանգություն, որպես այո, Հրանտ Մանդրոյանի ժառանգություն, ամեն գրող այնտեղ ուներ իր ձեռագիրը, սևակ միանգամից առանձնանում է։ Ոճի խնդիրը շատ շատ կարևոր մի բան, գրողական ոճի խնդիրը, որ ցավոք այսօր չկա, եթե ես այսօր ինչ-որ գրողների ստեղծագործություններ ընթերցեմ, հազիվ թե գլխին գնենք, թե ումն է դա։ Եթե ես նախապես չասեմ, որ կարդում եմ այսինչ հեղինակի ստեղծագործությունը, ավելի շատ կրկնօրինակում են, հա, իրենցը չունեն ձեռագիր։ Ոչ, ձեռք բերելը շատ շատ դժվար խնդիր է, ոչ բոլորին է հաջողում, հազարից մեկին է հաջողում, հենց դրանով էլ գրողը առանձնանում է վատ գրողից։ Բարի այս պահին ենք միջվեն գովազդով, այնուհետև շարունակենք։ Բարակ, համեղ, յութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի, եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Նորից բարի առավոտ, հիշեցնենք, որ մեր հյուրն է գրականագետ Հովիկ Չարխչյանը, մեզ համար իհարկե մեծ պատիվ է ձեզ հյուրընկալել, հետաքրքիր է ձեր հիմա ինչ նպատակ ունեք վերջին գրքից հետո, ինչ եք պլանավորում տպագրել և որ գրողին եք այս անգամ անդրադառնալ։ Այս տարվա մեջ, եթե ամեն ինչ բարեհաջող ընթանա, ես գոնե 2-3 գրքի հրատարակելու ծրագիր ունեմ, դրանցից առաջինը վիպակ է, գեղարվեստական ստեղծագործություն է, երկրորդը կրկին ուզում եմ Չարենցին անդրադառնալ, ասեմ ինչի համար, Չարենցի կենսագրության մեջ կա մի ժամանակահատված, որը կարծես թե բոլորովին ուսումնասիրված չի, դա այն շրջանն էր, երբ Չարենցը աշխատակցում էր դաշնակցական կառավարության, առաջին հանրապետության կառավարության կազմում, աշխատում էր այնտեղ եւ դրան անմիջապես հաջորդող շրջանը, երբ երկրում հաստատվեց խորհրդային իշխանություն, մի դեպքում
խորհրդային իշխանության օրոք Չարենցը արվեստի կոմիսարներ, այսօրվա բարապաշար վաստաց մշակույթի նախարարը, թեև 20-քանի տարեկան ջահել երիտասարդ տղա էր, իսկ առաջինի դեպքում կրթության նախարարությունում հատուկ հանձնարարությունների գծով կոմիսար է աշխատել։ Այդ ժամանակահատվածը նրա այդ շրջանի գործունեությունը ուսումնասիրված չի, ինձ հաջողվել է արխիվներում հայտնաբերել շուրջ 450-460 մինչև այժմ անհայտ փաստաթղթեր, և այդ փաստաթղթերի հիման վրա կազմում եմ այդ գիրքը, որը կարծում եմ իր հետ շատ մեծ բացահայտումներ կբերի, բավականին սրբագրումներ կանենք Չարենցի կենսագրության մեջ ու շատ հետաքրքիր էջեր կիմանանք նրա կյանքից։ Դե ըստ շատ կարևոր է այսօր գրել մի այնպիսի գրականություն, որը որ ժամանակին չէին գրում մեր օրոք, հա, կամ դեռ ավելին մեզանից էլ առաջ։ Գրականություն միշտ կար Հայաստանում, կար պետությունից էլ առաջ, պետության էլ ժամանակ, գրաքննում էր առաջ եկեղեցին, այսինքն մենք պատմություն, որպես այդպիսի մենք սա մեր պատմությունը եկեղեցականը և եկեղեցու, այդպես ասած, տեսանկյունից մատուցված է մեզ, համարենք, որ չունենք։ Խորհրդային միության օրոք դու պարզ է գրականություն կար և ամեն ինչը ծառայում էր իշխանությանը։ Այսօր, երբ որ նայում ես այդ հայացքով, հասկանում ես, որ շատ ու շատ, ասենք, խնդիրներ կան, որոնց մասին էլի չի գրվում, որ դպրոցներում չեն անցնում, որ չեն ասում և այլ, գրվում է այդպիսի գրականություն, որպեսի գոնե այսօր, հա, ասենք, գրվի դա, որ վաղը մարդիկ ավելի օբյեկտիվ ինֆորմացիա ունենով կարողանան համեմատել իրար հետ։ Երեք սովորաբար ընդունված է ասել, որ երկրի կյանքում կարևորագույն իրադարձությունները, պատմական իրադարձությունները սովորաբար խթան են հանդիսանում գրականության զարգացմանը։ Մենք ապրեցինք այդպիսի մի ժամանակաշրջան, անկախության հռչակումը, Ղարաբաղյան պատերազմը, նրան հաջորդած իրադարձությունները, և թվում էր, թե այս ամեն ինչը առաջին հերթին իր անդրադարձը պիտի գտնի մեր գրականության մեջ։ Բայց կարծես թե այդպես չստացվեց, մի տեսակ այդ խմորումների մեջ գրողները դիտորդի կարգավիճակ ձեռք բերեցին, գրվեց, բայց այն մեծ կտավը, այն կարևոր էպոպեա ներկայացնող կտավը ցավոք այսօր մենք չունենք, թեև արժեր, որպեսի իսկապես սեղանին ունենանք նման գիրք։ Գիրք ոչ թե հերոսավեպեր ունենանք, հա, այլ թեկուս այսպես փաստագրական, հա, ով ինչ էր իրենից ներկայացնում, իրականում ինչպես է սա ասենք եղել, քո հայացքով, որպես գրող… Հայացքը միշտ սուբյեկտիվ է, որպես պատմական բան փաստագրություն ընկալելը մի քիչ դժվար պիտի լինի այդ ամեն ինչին, բայց ամեն դեպքում նույնիսկ ձեր ասածը չկա այսօր, չունենք մեր սեղանին այդպիսի գիր… Ասենք շատ շատ ու շատ գրողներ նաև մասնակցել են այդ բոլոր խմորումներին, նու բացի Լևոն Խեչմենց, ասենք, էլ մարդ չկա, որ ուզենալ… Ղարաբաղյան պատերազմի մասին կան գործեր, վիպակներ, պատմվածքներ, գրքեր այդպես գրվել են, այո, այդպիսի ստեղծագործություններ կան, մեր այդ անկախության հռչակման ժամանակաշրջանի հետ կապված էլ որոշակի բաներ կան, բայց ասում եմ, դրանք երբեք չդարձան մեծ կտավ, ամբողջական կտավ, որը ներկայացներ և հասարակության… Միքից է դա դերը փոքր լեգոներն են, որ պետք է հետո կարգավորվի են մեզ կտավորգիտին։ Հետաքի կաբանաստեղց կա մարդով գրում եք եղավեստական գրականություն, այդ դուք նաև կենսագիր գրող եք, ինչը վարդությունների հետ է կապված, պիտի գտնեք շատ աղբյուրներ, բաներ, որոնք բացահայտված չեն և բացահայտեք։ Ինչպես է ստացվել, որ հենց այդ ուղղությունն է կընտրել, ավելի բարդ չէ, քնարկել այն, ինչ արդեն եղել է, և այն էլ բացահայտել մութ կողմը։ Դրեք այդ կենսապատում գրականությունը, ցավոք մեր հայ գրականության մեջ այդպես տարածված և ընդունված չէ, մի բան, որ արևմտյան գրականության մեջ շատ վաղուց արդեն հարյուրամյակներ շարունակ կա և լայն արձագանք է գտնում, այդպիսի գրականություն ստեղծելը սովորաբար ինքնանպատակ չի, զուտ այն բանի համար չի, որ գիտեք ես պիտի նստեմ ու ես ինչի կյանքը պատմեմ, բոլորովին, դու ինքդ ընտրում ես ժամանակահատվածը, դու ինքդ ընտրում ես թեմատիկան և դու որոշակի խնդիրներ ես դնում քո առջև, թե ինչու ես դու ես մասին պատմում, ասենք Սուլամիթա գիրքը գրելիս, ինձ համար էականն այնքան է ինչ էր, որ դա սևակն է կամ նրա կյանքն է, այլ ես ուզում եմ մեծ սիրո պատմություն ներկայացնել մարդկանց, հատկապես այն սերնդին, որը կարծես թե հետ է վարժվել ռոմանտիկ սիրոց, ազնիվ սիրոց, ասպետական սիրոց, և ցույց տալ, որ սիրո նաև
այս տեսակը կա։ Չարենցի կենսագրության մի տարին ընտրելով, նրանք կենսակյանքի ընդամենը մի տարին ընտրելով, այդ ընտրությունը եւս պատահական չէր։ Այդ մի տարվա մեջ կենտրոնացված է անհատի մի ամբողջական ողբերգություն։ Մարդու մեծագույն ողբերգություն, իսկ այդ մարդը պատահական մարդ չէր մեր հանճարեղ գրողներ եւ նա ինչպես է մտնում այդ ողբերգության մեջ, ինչպես է դրանից մակրագործված դուրս գալիս, այդ ամեն ինչը շատ կարևոր է այսօրվա մարդու տեսանկյունից։ Այսինքն բոլորովին պարտադիր չի հեռանալ դեպի 20-ական թվականներ, որպեսզի այդ ամեն ինչը հասկանաս, մարդկային ցավը, մարդկային ողբերգությունը, սերը, նրա կորուստը, այդ ամեն ինչը նաև մեզ է հատուկ ու մենք կարող ենք այդ ամեն ինչը ընկալել, այնպես որ Չարենցի կրակոցը զուտ էժանագին սենսացիա մատուցելու խնդիր չուներ, ինչպես ոմանք կարծես թե այդպես ընկալեցին, այլ մի քիչ ավելի լայն շերտեր ուներ իր մեջ։ Բացի այդ, ել չեմ ասում, որ այդ գրքում հարյուրավոր նորահայտ փաստաթղթեր ու վկայություններ կային, որոնք մինչև այսօր անհայտ են, եւ այդ առնում նաեւ գրականագիտական արժեք է ներկայացնում։ Ինչ գրքեր եք դուք կարդում առհասարակ։ Շատ լավ գրքեր։ Լավ, լավ։ Հետաքրքիր է ուղղակի։ Գիտեք, այդպեսի ընտրություն չկա։ Երբեմն լսում եմ, որ ինչ որ լավ վեպ է լույս տեսել, ստում կարդում եմ, լավ բանաստեղծություն է լինում, կարդում եմ, հետևում եմ այսօրվա ժամանակակից հեղինակների ստեղծագործությունների։ Եթե մենք կոպիտ այսպիսի մի հաշվար կանենք, բարակապակցությունը դուրս չի գալիս, բայց պիտի ասեմ, միջին վիճակագրական ընթերցողը իր կյանքի ընթացքում կարող է առավելագույնը կարդալ 2000-2500 գիրք ամենակոպիտ հաշվարկներով։ Դե տեսեք, մարդը, որը գիտի, որ իր կյանքի ընթացքում ընդամենը այդքան գիրք կարդա, ի՞նչ գրքեր կընտրի։ Պարտի որ դասականներին, նրանք, ովքեր այդ անցել են այդ ժամանակի փորձությունը, հաստատել են իրենց ստեղծագործությունների արժեքավոր լինելը, ես էլ հետևում եմ այդ կանոնների, հիմնականում կարծում եմ հայտնի հեղինակ։ Դեք ժամանակին մի շատ հայտնի գրող, մեր գրողներից, հագեց մի հիմար պրոբլեմի, իր գրականությունը էրոտիկ բնույթի գրականություն էր, խոսքը Վիոլետի մասին է, եւ նա երբ որ հանձնեց խանութ, ասացին, որ չէ, չեն կարողանում ընդունենք, որովհետև սա է ոբշիմ էրոտիկա, բայց դե կողքը մարքից դեսա դե դրած բան տենց, ասենք պորնո է դրած, դարապես ոչ թե էրոտիկա, բայց միևնույնն է, ասենք մեր գրողները ինչ-որ տենց մի ձև էին վերաբերվում, որ հիմա ասենք անցավ այդ պերիոդը, վերջ բրցավ, նորմալ, ասենք նորմալ է վերաբերվում, որ կա այդ տեսակի։ Ես նույն բանի միջով անցել եմ, ոչ ես տանջող ցավ ասեմ, ինձ էլ է պատել, շատ լավ գիտեմ, Սուլամիթայի պարագայում էլ այդպես եղավ, մի պահ նույնիսկ որոշեցին չվաճառել այդ գիրքը, ասելով, թե իբր թե ես տվեր եմ նետում մեծ գրողի կյանքի վրա, հա, թափանցել եմ տեղեր, որտեղ չի կարելի, գիտեք, ես դրա մեջ դեմագոգիկ ինչ-որ բան եմ տեսնում, 3.5 օրը մարդիկ քննարկում էին Ֆրանսիայի նախագահի ամուսնական դավաճանությունը, կարծես թե դա կարելի էր, բայց երբ դու անդրադառնում ես այսօր կամ նախկինում քո մեծերից որևէ մեկի կենսագրության որևէ շերտերի, պարզվում է, որ դա չի կարելի։ Եվ ընդհանրապես հիմա հասարակությունը ավելի շատ քննարկում է մարդկանց անձնական կյանքը եւ դիտե ինչով են նրանք զբաղված եւ ոչ թե աշխատանքային եւ գործնական։ Գիտեք, ես նորից ասեմ, որ նույնիսկ անձնական կյանքը, նեղ անձնական կյանքը քննարկելը դարձյալ ինքնանպատակ չի։ Գրողին լավ ճանաչելու համար, նրա ստեղծագործությունները լավ ընկալելու համար դու պիտի հեղինակին առավելագույնս իմանաս։ Սուլամիթայի պարագայում մարդիկ նախ իմացան, թե որ ստեղծագործություններն են ծնվել այդ սիրուց։ Որ պոեմները, որ բանաստեղծությունները, որ Չարենցի ամենալավ բանաստեղծությունը Ոտանավորը, ասեմ, դա ես իմ անուշ Հայաստանը չի։ Հասկանում եք, դա ասենք Ոտանավորը ընդամենը։ Ես պիտի ասեմ, Չարենցն էլ էր այդ կարծիքին, երբ նա իր երկեր ժողովածուն էր տպագրում, ես իմ անուշը չընդգրկեց դրա մեջ։ Դե հա, դե Ոտանավորը։ Հասկացա, ասեք, 3-4 դասարանում կարելի է դա որպես ասենք Ոտանավոր, այսպես ասենք ցիտիկ-ցիտիկ մոտարի, նույն ասենք դա ասենք։ Հրաշալի ստեղծագործություններ կան, հատկապես Չարենցի մոտ 30-ականների երկրորդ կեսին գրված, 36-37 թվականներին, որոնք ցավոք այսօր այդպիսի լայն տարածում մասսայականություն ունեն, միջդեռ գուցե պետք էր հենց սկսել դրանցից։ Հրաշալի գործեր կան, այ դրանցով իսկապես կարելի է սերունդներ դաստիարակել։ Իսկ էրոտիկ, ոչ էրոտիկ, ախր մշակույթը, պոեզիան, այդպիսի սահմանափակումներ, այդպիսի սահմաններ չի ընդունում։ Նրա
համար նույնիսկ ասեմ չի կարելի բարակապակցությունը մենք քանի որ փոքր ժողովուրդ ենք մի ընտանիք ենք ոնց որ մենք ավելի այտենց ամաչ կոտենք հա ավելի մեր ավանդապաշտպանությունը անպայման հաշվի պետք է առնել այո դրանից հեռու չես գնա այդպես է ասենք բայց ամենայնիպես լավ է որ ասենք շուկաղապանից մարդիկ դուրս են գալի եւ կա նաեւ են խնդրեմ կարող ես դայել ընդ դեպ պարզապես եկեք ասենք որ նաեւ պետք է չափի զգացումը եւս պահելի հա ասենք դպրոցը պետք է ազդեր ասենք բացարձակ ասենք նպատակ չկա դպրոցում լավ որ ես մամուշ Հայաստանն եմ ասում հա Ստեփան Չարչյան վերջին հարցը այսօրվա գրողի առաքելությունը եւ ի՞նչ նպատակներ ունի բոլոր ժամանակներում բոլոր գրողները ունենում են միևնույն առաքելությունը չասեմ սերնդի հոգևոր դաստիարակություն բայց հոգևոր ժառանգության կերտումը շատ կարևոր նախապայման է մարդն ինչով է տարբերվում կենթանիներից նրանով որ նա ունի զգացմունքներ ունի բանականություն ունի գիտակցություն եթե մենք մեզ տարանջատենք այդ ամենից մենք կդադարենք մեր մարդկային կերպարին նմանվելու հայ գրողի համար կա նաև եւս մեկ առաքելություն որ տարբերում երևի թե ուրիշ գրողներից որովհետեւ ուրիշ ժողովուրդները շատ մեծ են նրանք ընդդրության լայն այսպես բաններ ամեն մշակույթի շատ այսպես նեղ է փոքր է մենք քիչ ենք այն որ այդ նույն է սերունդները դասի իրակելուց մատուցել այն ճշմարտությունը որը որ կա այսօր հա որ որպեսզի այդ ինֆորմացիա ունենաս թե իրականում ինչպես է կատարվել այս ամեն ինչը դա շարունակ մեր գրողները ոչ միայն մշակութային գործիչներ են կոչվել այլ նաև ազգային գործիչներ են կոչվել որովհետև մշտապես հանդես են վերել իրենց քաղաքացիական դիրքորոշումը ու մշտապես այդ առաջամարտիկի դերում են եղել այսօր ցավոք մեր ոչ բոլոր գրողներն են առաջին շարքերում այնպես հետին պլան են մղվել ավելի շատ դիտում են քան մասնակից են այդ ամենին, կարծում եմ, որ գրողները պիտի շատ ավելի ակտիվ լինեն իրենց քաղաքացիական դիրքորոշմամբ եւ պիտի երբեմն նաեւ թելադրողի դերում լինեն։ Այո, բայց լավ է, որ իրենք մնում են գրականության մեջ եւ չեն դառնում քաղաքական գործիչներ։ Հա, չէ, այ դա ասենք քաղաքականությունը, հա, մուզիկան չզբաղվել պոլիտիկա։ Այո, մենք դա արդեն անցել ենք, լավ։ Շնորհակալություն հիշեցնելու համար մեր հյուրներ գրականագետ Հովիկ Չաղչյանը, ու մեզ փորձեցինք բացահայտել գիրքը եւ գրքի աշխարհը։ Շնորհակալ ենք ձեզ։ Իսկ մենք գովազդով։ Գովազդով, Երգե։ Բասիլներս, այդպիսի բաներ խոսեցինք նաև գրականությունից, թե ենք խմում իրար հետ, ես կարծում եմ, որ արդեն շատերը մեր հերոսադիտողից արդեն դուրս եկավ գնաց աշխատանքի տեղ, բայց կան մարդիկ, ովքեր որ դերևս մեզ հետևում են սիրելիներս, մենք շատ շնորհակալ ենք ձեզ դրա համար։ Այո, սիրելի հերոսադիտողներ, չմոռանանք, որ այսօր ուրբաթ է, աշխատանքային վերջին օրը, իսկ առջևում իհարկե մեզ շատ սիրելի հանգստյան օրերն են, դե ի՞նչ նախապատրաստենք դրան վայելելուն բարձր տրամադրությամբ, ի՞նչն էլ մեզ Ալիս այի երաշխություն իհարկե Երգյանայի ջան իհարկե այո տեսալովակ Երաշխությունից հետո առաջարկում եմ խոսել տղամարդկանց մասին այդքան կանանց մասին խոսեցինք հիմա անդրադառնանք ձեզ Ալիս ջան ինչու ես տղամարդկանց մասին խոսելուց վրաս նայում ես վաղուց արդեն տղամարդ չեմ ես Լավ շարունակենք խոսել տղամարդկանց մասին վերլուծաբանների կարծիքով տղամարդիկ սկսել են ավելի ուրախadir լինել իրենց առողջության եւ արտաքին տեսքի հարցերում։ Այո։ Ներկացնեմ մի քանի փաստ տղամարդկանց մասին։ Տղամարդկանց 91%-ը կարողանում է տնային փոքր վերանորոգման գործեր անել, 79%-ը ճամփորդում է նվազագույն քանակի իրերով, իսկ 73%-ը չի օգտագործում մազերի խնամքի միջոցներ, բացի շամպունից։ Այո, ես օրինակ շատ քիչ տղամարդ եմ։ Ճարաճարաճում, որ մազերը ներկում է, այո։ Իսկ տղամարդկանց 97%-ը ընդհանրապես փեք մազեր չի ներկել, դու այդ տոկոսն ես, բայց ինձ թվում է վերանորոգումների մեջ ես դու մտնում այդ կոկորտիկներով։ Չէ, մի անգամ դերի համար, ասենք կինոյի նկարելու համար ներկել եմ, այո։ Բրավո։ Եվ գործի բերումով, գործի բերումով։ Իսկ կանայք ներկում են։ Դե շրջանում կանան շրջանում մազեր ներկելու այդ կապված հարցում անցկացնելու կարիք կարծում եմ չկա, քանի որ նրանք ճնշող մեծամասնություն են կազմում, թեպետ մասնագետները զգուշացնում են, որ 5 տարի շարունակ ամեն ամիս մազերի ներկօգտագործող կանայք կարող են առողջական շատ լուրջ խնդիրներ ունենալ, իհարկե, մանավանդ եթե կապուտ գույնի են, կապուտ գույնի են ներկում կամ կարմիր գույնի, այդ գույները հենց ավելի վատ են անդադարում ներկերից, բայց ավելի լավ տեղեկություն ձեզ գտամ մեր որակի հետքերով էջի գործընկերները Արտուր եւ Իրինան։
Yevgeny Schuller քչերը գիտեն այս անունը, բայց մարդկությունը հենց ֆրանսիացի քիմիկոսին է պարտական մենորյա մազի ներքի ստեղծման համար։ Հենց Yevgeny Schuller-ը 1907 թվականին առաջին անգամ կիրառեց քիմիական սինթեզը եւ ստացավ աշխարհում առաջին քիմիական ներկա՝ նատրիումի սուլֆատի երկաթի աղի եւ պղնձի աղի հիմքի վրա, որպես նվեր իր կնոջը։ Բնական եւ քիմիական ներկեր, ինչպես ընտրել որակյալներ, ներկել մազերը, թե ոչ։ Բարի լույս, այս եւ այլ հարցերի պատասխանները առաջիկա օպեներին։ Մազերի ներկելն ունի հազարամյա պատմություն։ Ըստ պատմական աղբյուրների, ի սկզբանե տղամարդիկ էին ներկում մազերը, բայց մազերը ներկել կարելի էր ոչ բոլորին, այլ միայն հարուստ ու հայտնի մարդկանց։ Դա շատ ընդունված էր Ասորեստանում եւ Պարսկաստանում։ Հռոմեացիները հենց նրանցից են փոխարել այդ սովորույթը, սակայն նրանք նախապատվությունը տալիս էին ավելի բաց երանգներին։ Մազերը ներկելու եղանակների մասին հիշատակություն կա նաև հռոմեացի մեծ բժիշկ Գալենի աշխատություններում։ Նա ալեհեր մազերը խորհուրդ էր տալիս ներկել ընկույզի արգանակով։ Լայպցիգում էլ պահպանվում է հանրահայտ Էբերտի պապիրուսը, որը վերաբերում է մեր թվարկությունից առաջ 2000 թվականին։ Այնտեղ ներկայացված է եգիպտական թագուհի Սեսի մազերը ներկելու բաղադրատոմսը։ Այն համարվում է առաջին գրառված բաղադրատոմսը, որտեղ հինան կիրառվում է որպես մազեր ներկելու միջոց։ Մազեր ներկելը նորաձև դարձավ վերածննդի դարաշրջանում, երբ կարևորվեց կանանց ոչ միայն սանրվածքը, այլև մազերի գույնը։ Այդ շրջանում հատկապես ակտուալ էին ոսկեգույն և բաց շականակագույն մազերը, որոնք կոչում էին նաև տիցիանական մազեր։ Կոսմետիկ պարագաների ստեղծման և արտադրման ոլորտում բեկումնային էր 19-րդ դարը։ Հենց այդ ժամանակ էլ ստեղծվեցին առաջին քիմիական մազի ներկերը։ 1950-ական թվականներին օրինակ ԱՄՆ-ում մազերը ներկում էին ամերիկուհիների 5%, 1970 թվականին 40%, իսկ արդեն 2011 թվականին 85%։ Ժամանակի ընթացքում մազեր ներկող հայուհիների այսօր արդեն հայ տղամարդկանց քանակը ևս աճել է։ Հետևաբար հայ սպառողները մազի ներկի որակի հետ կապված ունեն մի շարք հարցեր։ Քանի տարեկանից կարելի է մազերը ներկել։ Ինչ հաջողականությամբ կարելի է ներկել մազերը։ Ինչ բաղադրություն ունեն մազի ներկերը։ Արդյոք մազի ներկը կարող է առաջացնել քոր կամ թև։ Հղի կանանց կարելի է մազերը ներկել թե ոչ։ Սանդալի ծառ, հինա, ընկույզ, այսքանով միայն կանանց երևակայությունը չէր սահմանափակում։ Դեղին ծաղիկների ծաղկա փոշի, երիցուկի թուրմ, հավկիտի դեղնուց, անգամ հորթի երիկամ, այս բոլորը ծառայում էին որպես մազի ներկ։ Ինչպես ընտրել որակյալ մազի ներկ և կարելի է հաճախ ներկել մազերը, ինքնուրույն է աշխատաբան սեռավարակաբան Կարեն Վարդանյանը, բարի առավոտ։ Բարև ձեզ։ Նախ որ տարիքից կարելի է մազերը ներկել։ Գիտեք, ցանկացած քիմիական միացություն պարունակողներ պարունակում են ներդիր թերթիկ։ Ես ինչքան էլ փորձեցի գտնել որոշակի տարիքային սահմանափակում վերաբերվող մազի ներկերին, իհարկե չգտա։ Նշենք, որ գրեթե բոլոր մազի ներկերում նշվում է, որ կարող են լինել որոշակի կողմնակի երևույթներ, եւ այս պարագայում կարծում եմ, որ յուրաքանչյուր ծնող գուցե օգտվելով իր ծնողական իրավունքից ինքը պետք է արգելի իր երեխային կիրառել մազի ներկեր հնարավորինս փոքր տարիքում։ Իսկ եթե մազի ներկը կիրառում են այլ նպատակներով, օրինակ երեխաների մազերը ներկում են ոչիլը վերացնելու համար, ինչ կասեք։ Դա իհարկե այլ ընտրանքային տարբերակ է եւ բժշկական տեսանկյունից թույլատրելի կամ կիրառելի չի համարվում, որտեղ գոյություն ունեն բավականին լավ դեղորայքեր, որոնցով կարելի է ձերբազատվել նման խնդիրներից եւ չդիմել տոքսիկ թունավոր հատկություններ ունեցող մազի ներկերով։ Գլխամաշկ եւ ներք շփումը կոնկրետ ինչ հետևանքներ կարող է թողնել։ Խնդիրները, որոնք կարող են իհայտ գալ մազերի ներկման ժամանակ որպես կողմնակի երևույթներ, բազմապիսի են ու բազմաթիվ։ Սկսած կոնտակտային մաշկաբորբից, ալերգիկ մաշկաբորբեր, մինչև անգամ ալերգիկ մաշկաբորբերի դեպքում նշվում են անգամ դեպքեր, երբ զարգացել է Գրինկեի այտուց, որը համարվում է ալերգիկ մաշկային երևույթների ցանագույն տարբերակները։ Ունեցել ենք բազմիցս դեպքեր, երբ որ իհայտ է եկել խթանելով տեղային գրգռիչ ազդեցություն ունենալով առաջացնում են արյան մատակարարման ավելացում, որը իր հերթին վերում է գլխամաշկում արտաճարպակ երկձերի գեր արտադրության, որն էլ իհայտ է բերում եւ ճարպոտ սեբորեայի եւ չորս սեբորեայի երևույթներ, ինչեւ անգամ նշվում են դեպքեր, երբ իհայտ է գալիս արդեն էկզեմացի երևույթներ հաճախակի կիրառման դեպքում։ Այդ խնդիրներն առաջանում են, երբ մազի ներկն անորակ է, թե բոլոր դեպքերում
Ուրեմն նմանատիպ խնդիրներ կարող են զարգանալ եւ ներքի որակից կախված։ Իհարկե բնականաբար ինչքան որակը թույլ է, որակը քիչ է արտահայտված, այնքան հավանականությունը ավելի մեծանում է, բայց նշենք, որ կան դեպքեր, որտեղ որակային գործոնը բավականին քիչ դեր ունի։ Այսինքն, եթե տվյալ անձը ունի անհատական գերիզգայնություն այս կամ այն քիմիական բաղադրության նկատմամբ, ապա այստեղ գալիս է ոչ թե ներքի որակը, այլ տվյալ անձի օրգանիզմի անհատականությունը։ Գրեթե բոլոր մազի ներկերում առկա է ջրածնի պերօքսիդ, որը կիրառվում է որպես գունաթափող, մազի բնական գույնը գունաթափող հատկություն, եւ ամոնիակ։ Բնականաբար երկուսն էլ բացասական ազդեցություն ունեն գլխամաշկի համար եւ հաճախակի ներկել մազերը իհարկե խորտ չի տրվում։ Հղի կանանց կարելի է ներկել մազերը թե ոչ։ Հիմա կան արդեն ներկեր, որոնք համարվում են թույլատրելի հղության ընթացքում կիրառելու համար, պայմանավորված նրանով, որ նրանցում բացակայում է ամոնիակը եւ ջրածնի պերօքսիդի քանակությունը համարվում է աննշան։ Բայց ամեն դեպքում որպես մասնագետ նշեմ, որ անհիշելի թվականներից սկսած հղության համար միակ թույլատրելի ներկը որպես այդպիսին դա համարվում է բնական միջոցներից ստեղծված եւ մասնավորապես հինը։ Շատ հաճախ հինը ասվածը ասոցացվում է կոնկրետ գույնի հետ, բայց նշենք, որ հինայի ճիշտ կիրառման եւ այլ նույն սուրճի աղացած սուրճի հետ կառնելով, որոշակի այլ բնական բաղադրիչների հետ կառնելով կարելի է ստանալ բավականին լայն գունավորում։ Կան դեպքեր, երբ պարբերաբար մազերը ներկում են, քոր է առաջանում։ Ինչպես կանխել այդ քորը եւ արդյոք հնարավոր է։ Քորը իհարկե հիմնականում մաշկային այս կամ այն խնդրի սիմպտոմներից ախտանիշներից մեկն է հանդիսանում։ Եթե կա հստակ արտահայտված քոր, եթե կա գլխամաշկի թեփոտում, արկա ցանավորում, ապա միանշանակ դիմել մասնագետի։ Եվ եթե հիմնականում առաջին օգնություն որպես այդպեսին հանդիսանում է ներկանյութի փոփոխումը, այսինքն գտնել մի ներկանյութ, որը նմանատիպ երևույթներ չի առաջացնի եւ հետ այսու օգտագործել տվյալ ներկանյութը։ Մազի ներկերը երկրորդային ամոնիակներ են պարունակում։ Առողջության համար սպառնալիք ներկայացնող մազերի գունավորման միջոցների բաղադրության մեջ մտնող քիմիական նյութերը կարող են փոխազդեցության մեջ մտնել ծխախոտի ծխի եւ մթնոլորտ արտանետվող այլ տարերի հետ, ինչի հետևանքով էլ կարող են թունավոր նյութեր ձևավորվել։ Մասնագետներն հանձնում են, դա կարող է քաղցկեղի առաջացման պատճառ դառնալ։ Բուսականյու և Սև կատվի արյուն իրականում Սարսափ ֆիլմից հատված չեն պատմում, պարզապես հնում կանայք մյուսիկ այսպիսի բաղադրությամբ լուծույթ էին քսում մազերին այլ գույն ստանալու համար։ Մեր օրերում փառք ասո, կանանց գործը հեշտացել է, տեսականին շատ է, որակը նույնպես տարբեր, բայց ինչպես ընտրել որակյալ ներկ և ինչ պարբերականությամբ ներկել մազերը։ Այս և մյուս բոլոր հարցերի պատասխանները կստանանք հենց հիմա։ Մազիներ կընտրելիս ինչին դարձնել ուշադրություն եւ ինչպես ճիշտ ներկել մազերը։ Մեր այս հարցերին կպատասխանի վարսահարդարման արվեստի աշխարհի կրկնակի չեմպիոն, վարսահարդար ոճաբան Էդվարդ Փողոսյանը։ Նախ ասեմ, որ միանշանակ ներկը պետք է լինի պրոֆեսիոնալ եւ պետք է ունենա ճիշտ հիմք։ Բազմաթիվ ֆիրմաներ ներկայացնում են մեկը մյուսից լավ ընտրանի։ Եվ կարծում եմ, որ լիարժեք ներկը միայն հաճախորդը կարող է ստանալ գեղեցկության սրահում, եթե խոսքը պրոֆեսիոնալիզմի մասին է գնում։ Իսկ ընդհանրապես այսօր հնարավորինս քիչ ամյակ պարունակող, քիչ երկաթ պարունակող եւ վիտամինային կոմպլեքսներով հարուստ ներկերն են արդի։ Ներկելուց առաջ պետք է հաշվի առնել գլխամաշկի վիճակը, մազի որակը, բնական մազի գույնը, ցանկալի գույնը եւ թե ինչքանով է ներկման տեխնիկան հնարավորություն տալիս այդ գույնը ստանալու համար։ Եթե խոսքը գնում է քիմիական ներկման մասին, ապա տոն-տոն եւ ավելի մուգ տոն ներկման ժամանակ ներկը կսկսվում է մազարմատից մինչեւ երկայնք։ Եթե մազի գույնը պետք է բացացնել 2 եւ ավելի տոն բացացումով, այս ժամանակ ներկը կսկսվում է մազի երկայնքին, բաց թողնելով մազարմատը 1-ից 2 սանտիմետր եւ որոշակի ժամանակ անց ներկը կսկսվում է մազարմատին։ Ինչու՞, որովհետեւ մազարմատի մոտ ջերմաստիճանը ավելի բարձր է, ինչի արդյունքում մազարմատի գույնը ավելի շուտ է բացվում եւ ստացվում է անհամաչափ արդյունք։ Ներկման մաքսիմալ ժամանակը 35 րոպե է։
դրանից շուտ չի կարելի լվանալ մազերը, քանզի ներկման ընթացքը չի հասել իր վերջնական փուլին։ Բացատրեմ ինչու 35 րոպե, առաջի 10 րոպեն գունազրկվում է բնական մազի պիգմենտը, երկրորդ 20 րոպեում արհեստական պիգմենտը, որը պարունակվում է ներկի մեջ, ներկի մոլեկուլները տեղադրվում են կորտեքսային շերտում, եւ վերջի 5 րոպեն տեղի ունենում ընդհանուր ներկման ֆիքսացիա, եւ որը ապահովում է գույնի վերջնական արդյունքը։ Ավել կարելի է 5-ից 10 րոպե պահել, բայց շուտ լվանալ երբևէ չի կարելի։ Այսօր արդի է խնամված առողջ բարսերը եւ դա պետք է հաշվի առնել գունաներկման ժամանակ։ Խորհուրդ կտամ, որպեսզի բնականից շատ չշեղվեն, որպեսզի մազը շատ չվնասվի եւ կատարեն ավելի հարմոնիկ անցումներով գունաներկում, ինչը տեսնում ենք այժմ։ Իսկ Եղիսաբեթ առաջինի կառավարման տարիներին Անգլիայում ամենատարածված գույնը թագուհու մազերի գույնն էր՝ կարմրաշեկը։ Եվ կանայք ծծմբի փոշին խառնում էին շաֆրանի հետ այդպիսի գույն ստանալու համար։ Թեպետ այն առաջացնում էր ուժեղ գլխացավ, սրտխառնոց, երբեմն նաև արյունահոսություն, բայց կարմիր մազեր ունենալու ցանկությունը կանանց չէր կանգնեցնում։ Ճապոնացիները մինչև 20-րդ դարի վերջը հիմնականում մազերը չէին ներկում։ Մինչդեռ վերջին տարիներին մազերը ներկելու քանակով եւ հաճախականությամբ հենց ճապոնուհիներն են գրավում առաջատար դիրքերը։ Իդեպ մազերը ներկելու ցուցանիշով առաջատար դիրքեր են զբաղեցնում նաև տղամարդիկ եւ դեռահասները։ Վիճակագիրները փաստում են ԱՄՆ-ում եւ Եվրոպայում յուրաքանչյուր 10-րդ տղամարդը ներկում է մազերը։ Փաստորեն վերադառնում ենք ակունքներին, չէ՞ որ հենց տղամարդիկ են առաջինը սկսել մազեր ներկել։ Այսքանը մազերի խնամքի, ներկերի, դրանց դրական եւ բացասական կողմերի մասին։ Իսկ մազերը ներկել թե չներկել ինքներդ որոշեք։ Հարցերի ու առաջարկությունների համար էլ գրեք ստորև նշվող հասցեներով։ Նորից բարի առավոտ, խոսեցինք մազերը ներկելու մասին, այժմ էլ առաջարկում ենք անդրադառնալ դրանց բացակայությանը, ճաղատությանը։ Տարօրինակ գիտնականները վստահ են, որ ճաղատ տղամարդիկ շրջապատի վրա թողնում են ավելի ուժեղ, ավելի սպորտային, ինչպես նաև ավելի ղեկավարների տպավորությունը իսկապես կան նման բան։ Ամեն ինչ այդ ամեն ինչ Բրյուս Ուիլիսից եկավ։ Ուտի փառաչեր առաջ բաթասակ, այդպես են ճաղատության դեմ տղամարդիկ միշտ պայքարել են եւ պայքարում են հիմա էլ։ Բայց դա ինչ որտեղ գեղեցիկ էլ է, ինչ է գետքանը։ Դե գիտեք ինչ, դա ընդհանրապես Շեքսպիրն է ասել, որ տղամարդը պետք է գաբիկից մի փոքր ավելի գեղեցիկ լինի, բան եւ այլն, այսինքն կարևոր չի, մարդը մազ ունի թե մազ չունի, բայց իհարկե լավ է, երբ որ մարդ մազ ունի, ամեն դեպքում։ Ինչու ոչ, ի վերջո գլուխը մազի համար է, ո մտածելու համար չի, քեզ ոչ։ Պարզվում է, որ ճաղատացող տղամարդիկ որպես կանոն տարապում են ցածր ինքնագնահատականով։ Աստ նոստրացող, իսկ նոստրացող մազեր սափրողներն առավել համարցակ են, փորձը ցույց է տալիս, որ ճաղատներն ավելի բարձրահասակ եւ առնական են երևում։ Ինչ ջեզ ասի, ասենք Վլադիմիր Իլիչ Լենինի մասին։ Ինքնագնահատական նրա, այնքան բարձր էր, որ շուրջ տվեց ամբողջ աշխարհը, իսկ դե դա արդեն մազերի հետ չէր կապված, ներքինի հետ էր կապված։ Հայտնիների թվում էլ բազմաթիվ են այն տղամարդիկ, ովքեր նախընտրում են հենց այդ ոճը։ Օրինակ Թենիսիստ Անդրե Աղասի, արդյոք շատ լավն է։ Մենք տեսնում ենք հիմա նրա նկարը։ Ֆուտբոլիստ Մայքլ Ջորդան, դերասաններ Բրյուս Ուիլիս, Վին Դիզել, երկիչ Մոբի, իսկ հայտնի կանայք մազերից հրաժարվում է միայն հանուն դերի կամ բեմական կերպարի։ Ահա Բրյուս Ուիլիսն է հիմա մի քիչ ուշացումով դերասանները գնացին, տեսնում ենք եւս մեկ դերասան, ահա, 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 առաջ ենք անցնում։ Եվ շատ կանանց են ասում, Շենետ Քոներ, Հոլի Բերին, Քեմերոն Դիասը, Դեմի Մուրը, Նատալի Պորտմանը, բայց իսկապես նրանք ոչ միայն բեմական կերպարներ են, այլ հենց դերասանական իրենց դերերի համար են դա արել։ Բայց հալալա, չէ՞, ամեն միքին չի անի։ Դե գիտեք ինչ։ Ինքան փող են տալիս, որ կանանց։ Փողի համար չէ, ուղղակի մարդիկ սիրում են իրենց գործից մեր
դերասանուհիները միշտ ասում են՝ «Վայ, չէ, պրճոս քես լավ չի, վայ, չէ, ես մեկը վայ շուտ ես չեմ հագնի, վայ բանի, վայ»։ Դե դա գուցե նայցել է, որ մեզ մոտ նորմալ կերարտական ֆիլմ դեռ չկա, եթե ասենք գա, չգիտեմ, հայտնի ռեժիսոր։ Այ, միշտ այդպես ենք ասում։ Եվ ինձ հետ նկարանի մի ֆիլմ մեծ սիրով կճանաչեմ։ Հայտնի ռեժիսոր գա, ապա ապա կճանաչեմ։ Հա, այդենք, մենք այդենք։ Ասում են, որ կանեք ավելի քան երբեք սկսում են գնահատել վարսերը, երբ կտրում են դրանք։ Մեր այսօրվա վերջին տեսանյութը նվիրված է հենց Գանգուր Մազերին։ Գանգուր Մազերին, այո։ Դիտենք։ Զսպանակ, մակարոն, քիսա, դեզ։ Իրարից այնքան տարբեր այս իրերը հաճախ դառնում են մեր գանգուրների բնորոշիչը։ Փողոցում անցորդները նայում են ոչ թե դեմքիդ, այլ մազերիդ։ Ընկերներդ էլ սիրում են քեզ մազերիդ պատճառով։ Կարող ասես քայլեմ ու մարդիկ անցնելուց ինձ ժպտան, ու դրանից ես իհարկե ինձ շատ լավ եմ զգում։ Խուճուճ, գանգուր, ադուվանչիկ, այսպիսի արտահայտություններ եմ հաճախ լսում։ Հոգու ժամանակ ինձ որտենց է եղել, որ բոլորը գալի ասում են՝ մի հատ կպնեմ մազերդ, մի հատ կպնեմ մազերդ, ես էլի չի հասկանում, ինչի՞ էլ, էլ ինչ խոճույքա, որ բոլորը գալիս են՝ մի հատ կպնեմ, ինչեւ ես մի հատ խոճուճ աղջկա չճանաչեցի, որ ես կպասի, հա, ես ասում եմ՝ ինչի՞ էտենց գալի ասում, մի հատ մազերդ կպնեմ։ Կանգրահեր մարդիկ եւ նրանց մազերը չեն խուսափել նաեւ աշխարհի գիտնականների ու հոգեբանների ուշադրությունից։ Կարծիք կա, որ խիտ գանգուրներ ունեցող մարդիկ ավելի կենսուրախ են, պարզ ու բարեսիրտ։ Միշտ ասում եմ, որ խուճուճ մազերով մարդիկ վատը լինել չեն կարող, ճիշտ ասած ամպագորգորչի հինչի, բայց այդպիսին է, իմ շրջապատումը համարյա բոլորը խուճուճ են, իմ մոտ ընկերիններն էլ են խուճուճ, շատերը ու վատ բան չեմ կարող ասել հաստատ, իրոք այդպիսին է, չգիտեմ, բարի են, կամեցող են։ Խուճուճ մարդիկ ավելի նեռվային են, քան մնացածը, որովհետև ինձ համար փոքր ժամանակ մի հատ կպնեմ, մի հատ կպնեմ, հələ տենամ, ասես որ անընդհատ նեռվայնացրել են, ես ինչի՞, ես քո ասես մազերդ ասես բան, որ հարցը տվե, ես թվում ավելի նեռվային։ Շրջապատի համար ուրախություն, իսկ տիրոջ համար գլխացավան գանգուրներն ավելի շատ խնամք եւ ուշադրություն են պահանջում, իսկ իրականում ինչ որակական տարբերություններ ունեն հարթ եւ գանգուր մազերը։ Գանգուր եւ ուղիղ մազերը ի սկզբանե մարդ ցարանգում է դա։ Տարբերվում են իրենց ֆոլիկուլներով, այսինքն մազարմատների ձևից։ Դրանից էլ կախված է լինում, թե ինչպես կաճի մազը՝ ալիքաձև, ուղիղ թե գանգուր։ Գանգուր մազերի թեփուկները բացված են լինում, իսկ ուղիղ մազերի թեփուկները ավելի բաց են, փակ են լինում։ Դրա հետ է կապված, որ ուղիղ մազերը արտաքնապես ավելի գեղեցիկ են, միգուցե ավելի փայլուն են։ Ես իրան վերաբերվում եմ որպես կենթանի, ասենց առանձին կենթան, կերակրում եմ բան ասենց որ։ Ինչես կերակրում։ Ժելը, ժելը եմ կերակրում, մուս։ Իրան ցաներում եմ մենակ լվանալուց, որովհետև ուշ տարբերակ չունեմ։ Մի կերպ եմ ցաներում։ Առաջին մարդիկ, որոնք ծնվել են գանգուր մազերով, հյուսիսային Աֆրիկայի բնակիչներն էին։ Այնպես որ, եթե դուք գանգրահեր եք, շատ լուրջ ուսումնասիրեք ձեր արմատները։ Եվ որքան էլ դժվար է գանգուրները սանրելը, ինչքան էլ շատ խնամք, նյարդեր ու ժամանակ են պահանջում, միևնույն է, դրանք գեղեցիկ են ու առանձնացնում են ձեզ շրջապատից։ Ուղղելով խուճուճ մազերը կարող ես երջանկանալ 1 օր, բայց սիրելով իրենց ամբողջ կյանքում։ Ես սիրում եմ իրենց ու ես երջանիկ եմ։ Մելանյա Հարությունյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Այն, որ իմ արմատները կարող են լինել նաև Հյուսիսային Աֆրիկայից, ես չէի կասկասում, որովհետև շատ եմ սիրում այդ երկիրը։ Բայց պարզվեց, որ դու շատ բարի ես, կենսուրախ ես, դու ունես գանգուր մազեր, իսկ ես ուղիղ եմ, փաստորեն ես չար եմ։ Չէ։ Դե՞։ Չէ, դու չար չես, դու ու բայց ուղակի գանգուր չեմ։ Ուղակի գանգուր չես, այո։ Լավ, շարունակենք լավ տրամադրությունը ողջ օրվա ընթացքում պահպանելու։ Լավագույն տարբերակներից մեկը բնակարանը կամ աշխատավայրը գեղեցիկ իրերով զարդարելն է։ Մենք էլ մեր աշխատավայրը ահա գեղեցիկ ծաղիկներն ենք։ Փորձը ցույց է տալիս, որ գեղեցիկ հարդարանքով շինություններում անհամեմատ մեծանում է աշխատունակությունը։ Այդ փաստն օգտագործել են աշխարհի մի շարք առաջատար ընկերություններ, որոնց աշխատանքային պայմանները բավական ոգեշնչող են։ Իսկ մեր բոլոր այսպես մեր բնակարանների մեծ մասը, ասենք շատ այսպես բացարձակ գեղեցիկ չեն, գաղջ, սպիտակ գույնի, սպիտակ մետլախ, սպիտակ կաֆե, ես գիտի ամեն ինչ, երբ որ տեսնում եմ, միշտ հիշում եմ ոնց որ հիվանդանոցներ լինեն։ Ինչքան տարը գույններ լինեն, այնքան լավ։ Ամեն ինչ մարդուց է գալիս, նրա ներքինից է գալիս, դու կարող ես հասարակ բույսերով էլ զարդարել, կարող ես ինչ-որ բան գտնել, գունավոր թղթեր էլ կտրատել եւ սարքել հետաքրքիր դիզայն։ Ես խոսում եմ ռեմոնտների մասին։ Մարդուց է գալիս, դե դու ռեմոնտ ես անում, բայց մենք խոսում ենք բնականի զարդարանքի մասին։
մասին։ Դե բնականաս արդեն լավ, գրիմի արա։ Սպանական ճարտարապետական ընկերության գրասենյակի աշխատակիցներն իրենց մշտապես բնության գրկում են զգում։ Որովհետև այնտեղ ծաղիկներ կան ամենտեղ, տեսեք։ Նկարներ ենք տեսնում շատ գեղեցիկ։ Ամերիկյան դիզայներական ընկերության գրասենյակի աշխատակիցներն իրենց նավարկության մասնակիցներ են զգում։ Dropbox ընկերության աշխատակիցների տրամադրության տակ է ընդարձակ մարզասրահը։ Facebook եւ Nokia ընկերությունների գրասենյակները եւս շատ գունագեղ եւ հարմարավետ են։ Lego ընկերության աշխատակիցների համար ստեղծված միջավայրն ավելի շատ հսկայական խաղահրապարակ է հիշեցնում։ Google-ի գրասենյակին առաջարկում են թե աշխատանքի, թե հանգստի համար բազմազան հարմարավետ տարբերակներ։ Ընդմիջման ժամերին ընկերության միջանցքներով զբոսնող աշխատակիցները կարող են անգամ երևակայել, որ գտնվում են ժամանակակից արվեստի որևէ պատկերասրահում։ Իսկ եթե դուք նախընտրում եք իրական պատկերասրահներում լիցքաթափելն ու արվեստի հետ անմիջական շփումը, ապա մեր հաջորդ տեսանյութը հենց ձեզ համար է։ Այո, ինչ չես ասի, ասենք մեր, այսպես ասած, ինտերիերների մասին, ամենտեղ նույն բանը, ես էլի կրկնում եմ, էլի շատ պատատես ես, արի լինենք լավատես եւ դիտենք տեսանյութը։ Պղպջակներ, գազանանոց, տոմա, նոր կյանք, մայրամուտ ու այսպիսի 87 նկար հայ եւ օտարազգի լուսանկարիչների կողմից։ Լուսանկարները խոսում էին կյանքի ու աշխարի մասին, խորագիրն էլ պատուհան դեպի աշխարհ։ Ինֆորմացիա է, դա տեղեկատվություն է, այսօր վադրությամբ դա ծանոթություն, ծանոթանալը այլ մարդկանց, այլ լուսանկարիչների աշխատանքի ձևին։ Ցուցահանդեսին ներկայացված էին Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ուկրաինայի, Ավստրալիայի, Վրաստանի, Գերմանիայի, Նիդերլանդների ու Հայաստանի լուսանկարիչների աշխատանքները։ Նախ թեման շատ լայնածավալ ինքը թեմատիկ բնույթ է կրում, ընդհանրապես պատուհան դեպի աշխարհ, դա շատ հետաքրքիր թեմա է, նառումը որ ամեն ինչ կարելի է ներկայացնել, ամեն ինչ ընդգրկում է։ Հնա ուրախալի է, որ մեր ընկերները կայքից նույնպես մասնակցում են եւ Հայաստանի համար դա շատ լավ առիթ է ծանոթանալ բոլորի ստեղծագործական աշխատանքների հետ։ Մասնակից երկրների ցանկը բազմազան էր, բայց ցուցահանդեսին ներկա էին միայն Հայաստանի ներկայացուցիչները։ Ներկա չէին, բայց իրենց ապրումները, կյանքը, աշխարհը ներկա էր փոքրիկ սրահում։ Блестящая выставка. Очень серьёзная и очень богатая, насыщенная, тематика современная, разнообразная, это очень важно, повторов нет, и на высочайшем художественном уровне. Շատ հրախուսում եմ, որ մեր տղաները շատ բարձր արդյունքներ ունեն, շնորհավորում եմ իրանց էլ, մեզ էլ, բոլորից։ Очень красивая выставка, очень многие работы очень красиво, интересно подобраны. То есть очень приятно смотреть. Спасибо организаторам выставки. Ցուցահանդեսի նպատակն էր հայ հասարակությանը ներկայացնել այն լուսանկարիչներին, որոնց աշխատանքները նախկինում չեն ցուցադրվել Հայաստանում։ Պատուհան դեպի աշխարհ ցուցահանդեսը բաց կլինի 1 ամիս։ Ամեն ինչ գալիս է մարդուց։ Այո, Սիլենես, դարձեք ձեր կյանքը հնարավորին չափ հետարքիր եւ գունավոր։ Գնոջ հետ անցկացած ժամանակը չի կարելի կորսված համարել, ասել է Անդրե Մորուան, այնպես որ գնահատեք ձեր սիրելիների հետ անցկացած ժամանակը, այն իրոք թանկ է։ Նայած թե ինչով է զբաղված գնոջ հետ, ասել Սերգեյ Դանելյանը, գնահատեք այն րոպեները, երբ որ գնոջ հետ եք գտնում։ Ինչի՞ դա։ Նորից Սերգեյ, չէ, ոչինչ։ Գնահատեք իսկապես։ Այդ րոպեները ձեզ ուշում է Սերգեյ, իսկ ես ձեզ ուշում, որ կարող եք մեր հաղորդումները դիտել shantv.am, shantv.com հասցեում, ինչպես նաև յուրաքանչյուր առավոտ 10-ից մինչ 12-ը կփորձենք ձեր օրը դարձնել հաճելի, կհանդիպենք նաև մյուս շաբաթ, ձեզ հաճելի հանգստյան օրեր, մի լավ հանգստացեք եւ այո, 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 մնացեք բարով։ Մի մոռացեք ձեր վատ կոմենտները, սիրելիներս, մենք շատ ենք սիրում, որ վատ կոմենտներ եք գրում մեզ։ Այո, մի քիչ, կարծեմ մնացեք բարով, առողջ եւ երջանիկ։ Ցեսուր։ Հաջողություն։